Привет, Барри Երիկոպոլորիդ, привет, Ամասում, որտև նորմինայի մոտ էի, մեզ մոտ էսպես տեխնիկական խնդիրների պատճառով չստացվեց միասին էսպես լայվ միանալ, սմարտֆոնների ձեռքը կրակնենք ընկել, այսօր ուրեմն երակի հաղթանակի օր է, ես սպասում եմ Մինան, որ գա, մենք մեր զրույցը էսպես շարունակենք. Մինա ջան, как только будешь здесь, дать знать, дай знать. Ուրեմն Մինան այսօր Բրատանվուդի համաձայնագրի մասին էր խոսում, այսինքն երկրորդ համաշխարհային պատերազմի, դրա առաջին համաշխարհային պատերազմի շարունակությունը լինելու և երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, որը մեր ժողովուրդը, մեր մարդիկ կոչում են հայրենական մեծ պատերազմ, և ես էլ Մինան էլ և հիմնականում այստեղ հավաքված մեր լավ համախոհ ընկերները, մենք այդ սերունդն ենք, որը ուսումնասիրել է երկրորդ համաշխարհային պատերազմը որպես հայրենական մեծ պատերազմ։ Հիմա տեսնեմ, եթե Մինան այստեղ է, այնպես որ ես մի քիչ միանալով, անջատվելով մի քիչ դիմացեք մեր այս խնդիրների, մինչև որ տեսնենք how it works. Ուրեմն, որովհետև արդեն տարբեր լայվերում էլ խոսել ենք, այսինքն այն ինչ որ կատարվում է այսօր մեր տարածաշրջանում, ինքը որը ոչ նոր է սկսվել, և ոչ էլ այսպիսի անբացատրելի օրինաչափությունների դաշտ է, այսինքն ինքը վաղուց սկսված պրոցես է որոշակի էլիտաների, որոշակի քաղաքակրթական այսպես շահեր ներկայացնող խմբերի միջև, որի մեջ մենք դարձել ենք քաշքշուկի առարկա, և որպեսի լավ հասկանանք մեր երկրի դիրքորոշումը, որը կլինի, ինչպիսին կլինի իր ամենաճիշտ, ամենա այսպես լավ մոտեցմամբ, մենք պետք է հասկանանք այս պատմությունը, այսինքն հայրենական պատերազմի ժամանակ Ստալինգրադի, Լենինգրադի, հա, որոնք շրջադարձային էին, Կուրսկայա դուգա, այս ճակատամարտերից հետո, երբ որ վերջապես այսպես կոչված անտանտայի, հա, միութենականների որոշումը հանկարծ կայացավ, այսինքն արևմուտքը վերջապես որոշեց, որ այսինքն Անգլիան, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները միացան, այսպես ասած, ԽՍՀՄ-ին, դա կատարվեց շրջադարձային հաղթանակներից հետո միայն, որովհետև Մինայի լայվը, եթե տեսնեք, հիմա քիչ մի քանի վայրկյան առաջ վերջացավ, նա այնտեղ անդրադառնում է ամենակարևոր խնդրին, որը մենք այսպես ազնիվ շատ հոգեպես աշխարհի խաղաղությունը, լավությունը ցանկացող ազգ լինելով անտեսում ենք, մենք պատերազմներին մասնակցել ենք որպես ազգ, որպեսի միշտ պաշտպանվենք, որպեսի պաշտպանենք մեր արժեքները կամ պարզապես ֆիզիկապես գոյատևենք, մեծ տերությունները իրենք Անգլիայի, Ամերիկայի Միացյալ Նահանգների 20-րդ դարի պատերազմների կտրվածքում, ինչ-ի դրանից առաջ, իրանք մասնակցել են ֆինանսական իրենց հաշիվները, իրենց շահերը առաջ տանելու համար։ Սա շատ էսպես մեծ ճոխ սիրուն պատմությունն է, որը կարելի էր խորանալ, ընդհուպ հասնել առնվազն մինչև 4-րդ դար, մինչև 3-րդ դար նույնիսկ, բայց այսօրվա մեր իրավիճակը կապված է հայրենական մեծ պատերազմի այդ շրջադարձային ռազմաճակատներում ԽՍՀՄ-ի կրած հաղթանակներից հետո համակարգված մոտեցմանը աշխարհի ֆինանսատնտեսական բաժանմանը որպես տարբեր շուկաների, այսպես ասած, այսինքն տնտեսական երկու տարբեր համակարգերի բախում, ես չեմ ուզում դա անվանեմ կապիտալիզմ versus կոմունիզմ, այդ ձևով չեմ ուզում, սա ինձ համար արժե համակարգային իմ գնահատականով և ոչ միայն, ավելի փիլիսոփայական գնահատականով արժե համակարգերի պայքար է, և Մինան ներկայացրեց ուրեմն Բրետոն Վուդի համաձայնության նախապատրաստումը, արդեն հաղթանակող, արդեն զգացին, որ հաղթում են, Ամերիկան, Անգլիան, հա, այդ հայտնի նկարը, Ռուզվելտը, Չերչիլը, Ստալինը, երբ որ հանդիպում են, քննարկում են, սակայն ամենամեծ վնասները կրել էր թե ֆիզիկական առումով և թե ամենամեծ թիրախը հանդիսանալով հենց ԽՍՀՄ ժողովուրդը և նաև Չինաստանի ժողովուրդը,
Այսինքն այնպես չէ, որ նացիստական կուսակցությունը չէր ստացել որոշակի աջակցություն արևմտյան ֆինանսական հին եւ նոր նորաստեղծ էլիտաների կողմից, դա էլ առանձին խնդիր է, եւ այդպիսով արդեն իրենք ցանկանում էին ԽՍՀՄ-ին էլ, այսպես ասած, այդ հաղթանակներից հետո բերել դնել իրենց լծի տակ, այսինքն երբ որ ԽՍՀՄ-ի ռուբլին ոչ թե ոսկով եւ առանձին կենտրոնական բանկի կոպիտ ասած այսօրվա լեզվով համակարգով է կառավարվում, այլ իրենց Ամերիկայի եւ մյուսների կողմից ստեղծված միջազգային ֆինանսական համակարգի ուրեմն ենթակա տարերից մեկն է։ Եվ հիմա էլ ինչ որ կատարվում է Եվրոպայում, ինչ որ այսպիսի մարտահրավերներ են տեղի ունենում ԵՄ-ի եւ Ամերիկայի միացյալ նահանգների միջեւ, ասիական շուկաների միջեւ, այդ խաղերում, որտեղ Սորոս Պապիկն է ընդգրկված, որտեղ Սորոս Պապիկի հովանավորներն են ընդգրկված, այս ամենը շուկայական խաղ է իրանց համար, սակայն այդ շուկայի խաղը թարգմանվում է պատերազմի լեզվով մեր երկրների համար։ Եվ դրա համար մենք ոչ մի բացառություն չենք, եւ այստեղ որ խոսում եմ Սորոսի մասին, Սորոսը ոչ առաջինն է եղել այս պատմության մեջ, ոչ վերջինը, հին ժամանակներից է եղել։ Ես չեմ ուզում կրկնել ուրեմն Մինայի ներկայացրածը, ես մենք որոշել էինք, որ մենք իրար հետ խոսելու ենք այդ իմ նախկինում այսպես փոքր ձևով ներկայացրած Operation Paperclip-ի մասին, որը երբ որ իրանք ֆինանսական համակարգը այդպես սահմանեցին, ֆինանսական համակարգը իրենց այդ Bretton Woods-ից ծնված միջազգային կոչված ֆինանսական ինստիտուտներով ամրագրելու համար իրենք նաև պետքա ստեղծեն ուժային կառույցը։ Ուժային կառույցը իրենք են առաջինը հայտարարել, հանձինս իրենց, ուրեմն ՆԱՏՕ-ի, որից հետո նոր ԽՍՀՄ-ը հասկացել է, որ սրանք խաղաղությունը չեն շարունակելու, իրենք այսինքն հայրենական պատերազմը վերածվեց, իր շարունակությունը գտավ սառը պատերազմում։ Ինքը այսպես վերակենդանացավ սառը պատերազմում։ Սառը պատերազմն էլ մեզ ասացին, որ 90-ականներին իբր թե դադարեց, բայց մենք տեսնում ենք, որ ինքը չի դադարել, ինքը նույն տեմպերով շարունակվում է։ ՆԱՏՕ-ն իր զենքերը վայր չի դրել։ Այն դեպքում, երբ որ մեզ ԽՍՀՄ-ի քաղաքացիների 90-ականների սկզբներում 80-ականների վերջերում Գորբաչովյան են խաղաղասեր մարդիկ, հա, հայրենիքին դավաճանած խաղաղասեր էակները բացատրում էին, որ սա ոչ թե պարտություն է, այլ երկու այսպես մարտնչող կողմերը հավասարազոր կերպով իրենց զենքերը վայր են դրել։ Իսկ պարզվեց, որ չէ, միա կողմանի զենքերի վայր դրում է կատարվել, որտեղ մյուս կողմը ոչ միայն սպառազինվում է, այլ այն խոստումը, որ իրենք իբր Գորբաչովին տվել էին, որ ՆԱՏՕ-ի գոյատևումը, հա, իր ռեզոն դետրը ինչ էր, իր ռեզոն դետրը, որ ինքը այսպես լինի խաղաղության հրեշտակ, այսինքն Ռուսաստանից ամբողջ աշխարհին պաշտպանելու համար։ ԽՍՀՄ-ի փլուզմամբ իրանք էլ այդ չունեին այդ նախապայմանը, իրանք իբր թե զենքերը պետքա վար դնեին, ու դա Եվրոմիության համար հրաշալի մի հնարավորություն էր, որպեսզի իրենք կարողանային իրենց առանձին սուվերեն բանակը ստեղծել, և իրենք չունենան այս քաշքշուկը ԽՍՀՄ-ի և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև։ ՆԱՏՕ-ն ուրեմն անընդհատ Ռուսաստանից կամ ԽՍՀՄ-ից եկող վտանգի դեմ պատրաստում էր ԵՄ-ին, այսպես գաղափարապես, ֆինանսապես, ասում էր ձեր անվտանգությանը ես տեր կլինեմ, դուք տնտեսապես ինձ զարգացեք, ջիջիլ տվեք, ջիջիլ գցեք ԽՍՀՄ-ի ժողովրդին, որ իրանց ոբշեմ սոցիալիզմը սաղվատ է, այս կոմենկոմ իրականում Եվրոմիությունում ստացվեց հետաքրքիր մի այսպես մոդել, երբ որ թե սոցիալիստական մոտեցումը, եւ թե կապիտալիստական մոտեցումը մեկը մյուսին հավասարակշռել կարողացան ինչ-որ տնտեսական հաջողություններ արձանագրել, ոչ առանց այդ խթանիչ փաստարկի, երբ որ քո անվտանգությունը ուրիշի ձեռքում է ու դու շատ քիչ փող ես գցվում, կոպիտ ասած, դու չունես ուղակի վտանգ, հա, ուրիշն է այդ ծախսերը քո համար հոգում, ու դու էլ հանգիստ սիրուն խաղաղ ինչ-որ զարգանում ես։ Հիմա սակայն արդեն այս վերջին 30 տարիների ընթացքում իրենք անթաց սպառազինում են ամբողջ ուժային համակարգը ՆԱՏՕ-ի լծված է նրանով, դե սկզբում իրանք ինչ-որ տերորիստներ գտան, հա, 2001 թվականին հանգարց Օսամա բին Լադենը ինչ-որ քարանձավից հայտնվեց, մի հսկայական տերորիստական ակտ կատարեց,
Հետո պարզվեց այնտեղ, որ այդ Բին Լադենը իրանց մարդն է եղել, իրանց չգիտեմ ինչ է, այսքան տարի իրանք այդ մարդուն փնտրելուց են եղել, ոչ մի տեղ չեն կարողացել գտնել, ու այստեղ մի փակագծերի մեջ հետաքրքիր մի երևույթից խոսամ, ես երբ որ ինչ որ ուրեմն նման քննադատական կերպով մոտենում եմ, ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգների խնդրին կամ ԵՄ-ի կամ ՆԱՏՕ-ի, դա չի նշանակում, որ ես արևմուտքը ատում եմ, այնտեղ ոչ մի լավ բան չկա, այնտեղ սաղորը մարդիկ արտանանում են, ուզում են սրանը մորթեն, եւ նույն կերպ արևմուտքում իմ հայրենակիցներին բացատրում եմ, որ նույն ձեւով էլ դուք, երբ որ առավոտ արթնանում եք, մտածեք, որ ամբողջ Ռուսաստանը ուզում է վերկենա, զենքերը հավաքի, գազես խփի կամ սաղարաբները սաղորը դրանով են ապրում։ Շատ էսպես անհավասարակշռված ռոպագանդա է կատարվել, որպեսզի ՆԱՏՕ-ի կենսունակությունը ապահովվի, ու այդ ռոպագանդիստի թևը միշտ պետք է ինչ-որ sense false flag-ներով, ինչ-որ sense հեքիաթներով, sense զրելիշյա ամբողջ աշխարհին պահի այս sense դրոժի մեջ, որպեսզի իրանք շուկայում կարողանան գերակա դիրք պահպանեն, չնայած որ ամենամեծ պարտատուն են երկիր մոլորակի վրա, ու չնայած որ իրանք հանդիսանում են երկիր մոլորակի վրա ամենախորը, ամենամեծ մասշտաբների հանդիսացող տնտեսական ճգնաժամը երբևէ մարդկային պատմության մեջ, եւ իրանք ուրեմն այս տեսանկյունը, որ այս ռոպագանդիստական պատերազմաշունչ, հա, շուկային ծառայող եւ ոչ թե մարդկային հոգեվոր արժեքներին ծառայող այս ռոպագանդայի դեմ խոսում եմ ոչ միայն ես, որովհետեւ ես հայ եմ, կամ ռուսի ագենտ եմ, կամ Քոչարյանի մարդն եմ, կամ չգիտեմ ինչ, սրա դեմ խոսում են բավականին ճիշտ քաղաքացիական մտածելակերպ ունեցող թե եվրոպացիներ, թե ամերիկացիներ։ Ինչու Օսամա Բին Լադենի դեպքի վրա սա հիշեցի, շատ հետաքրքիր ամերիկացի այսպես հետազոտող կար, Բիլ Քուպեր, William Cooper, չգիտեմ, եթե ռուսերենով գտնեմ իր նյութերը, լինքեր կդնեմ, կամ ու որ հետաքրքրված է ինձ գրեք, որովհետև ինքը դեռ շատ վաղուց, դեռ 90-ականներից եղել է առաջին ձայներից մեկը, ինքը մասնագիտությամբ եղել է ուրեմն ռազմական հետախուզության ծառայությունում աշխատող, հետազոտող անալիտիկ, վերլուծաբան է եղել, եւ նաեւ ակտիվ ուրեմն ռազմական գործողությունների մասնակից է եղել Վիետնամում, եւ շատ խելացի, այսպես ինքը ամերիկացի պատրիոտ է, ինքը էր, ինքը իր երկրի սահմանադրության հասկացողությունը այն 90-ականների կտրվածքով շատ հետաքրքիր ոգով է ուրեմն փոխանցում, ոչինչով չտարբերվելով մեր այն մյուս համերկրացիներից, ԽՍՀՄ-ի, որոնք հավատում են խաղաղությանը, որոնք հավատում են, որ այո, պետք է վերջ դրվի այս սառը պատերազմին, ու մենք իրոք կար այդ մշակութային, այդ դեպի ժողովրդավարություն գնացող ոչ թե միայն իմ երկրի ներսում, միջազգային ազյալների ներսում կար մակը վերագնահատելու, վերակազմավորելու խնդիր, ոչ միայն խնդիր, այլ մի գերազանց պատուհան, որ չլինի այլևս մեկ ռազմական այսպես մի կոնտինգենտ, որը անդադ սպառնում է այլ մյուս կոնտինգենտին, ու այսպես երկու կոնտինգենտները սկսում են սպառազինության մրցավազք, ու ճանապարհին ուտում են բոլոր մեր մեջտեղը ընդեղ, մեր պես մեջտեղը ընկած փոքր երկրներին։ Այ ինքը Ուիլյամ Քուպերը այս երևույթների մասին խոսում էր, ու եթե դա համադրեք մեր այսպես դեպի դեմոկրատիա գնացող, հա, ես չեմ, իրաց չեմ ուզում լիբերաստան վանեմ, այդ մեր 90-ականների սկզբում կային շատ հետաքրքիր ինտելեկտուալ անձնավորություններ, այսպես հավատում են մարդիկ, ասենք որ այն շատ մարդիկ ինձ գրում են, բախի սորսին ներ թողեցին Հայաստան, այս կոմենկում ոչ մեկ չգիտեր, թե իրանք ինչով են, ինչպես են կազմակերպում իրենց գործունեությունը, ոչ մեկ չգիտեր, որ իրենք ունեն այդ հասկացությունը, որը կոչվում է ulterior motives, այսինքն դու ունես այլ շարժարիցներ, դու գալիս ես մի փաթեթավորման, որով դու ներկայացում ես, որ եկել ես համակառուցելու, համամասնակցելու նոր հասարակության կառուցմանը, օգնելու մեկը մյուսին հասկանալու, իսկ իրականում դու ներս ես մցնում մի տրոյական ձի, որը երկարաժամկետ հաշվարկով, որը դու սկսել ես այդ հաշվարկը դեռ 50-ականներից, դեռ 60-ականներից, նպատակ ունի քեզ գաղութացնելու, այսինքն նույն այդ գաղութատիրական, այդ 17-ից 19-րդ դարի ընդհանուր մինչև 20-րդ դարի, այդ գաղութատիրություն, գաղութատիրություն, գնաս ինչ-որ միտեղ թալանես, բերես, լցնես շուկայում, տեր դառնաս Էսկոմենկո, այդ վիճակը իրանց մոտ չէր դադարել, բայց մենք դա չգիտենք, որովհետև
Իրոք, ընդունեք, որ 80-ականների վերջին ուսումնականների սկզբին այդ երկաթե վարագույրի ընկնելը շատ բոլորին, այդ Բեռլինի պատի ընկնելը բոլոր կողմերից ամբողջ աշխարհը հուսավառված էր։ Մենք սկսեցինք ճամփորդել ու տեսնել, ու ես երբեք դա չեմ թերագնահատի։ Ես կասեմ, դա հրաշալի պատուհան էր, հրաշալի հնարավորություն էր, եւ կհամադրեմ այդ մեծ երևույթը, երբ որ մենք ունեինք այդ ուրեմն հնարավորությունը կառուցելու, չէ՞, ու մենք գնացինք դեպի հետ առաջ գնալու փոխարեն։ Ես չեմ ուզում, որ այսօրվա Հայաստանում լինի ավելի փոքր մասշտաբով, ես դրանք համադրելի եւ համեմատելի եմ համարում, սակայն ուզում եմ անդրադառնալ, որ այդ պահին այ նման այդ Ուիլյամ Քուպերի պես մարդիկ իրանք հրաժարվել են, ինքը պատերազմի վետերան լինելով հասկացել է, թե ուր է սա գնում դեպի, ու ինքը ասել է, որ սա իմ ամերիկյան քաղաքացու, իմ սահմանադրական հիմքերին դեմ է, ես ինչի պետքա փող գցեմ ու չգիտեմ ինչ, ինչ որ ագրեսիվ պատերազմների դեմ, ու շատ հետաքրքիր գրքեր է գրել, ինքը դեպի Աստվածաշունչ է դարձել իր հետազոտությունների ընթացքում, հետազոտել է իր իսկ երկրի ստեղծման պատմությունը, ինքը եւ մեկ այլ ուրեմն investigative journalist, ինչ էր, հետաքննող ժուրնալիստիկա, հայերենը չգիտեմ ինչպես է կոչվում, ինչի համար ներողություն եմ խնդրում, կոչվում է Jim Morris, շատ հետաքրքիր տեղացի է ինքը, այսինքն ամերիկյան էլիտաները այդ համաշխարային այդ հույսի պահը, որ հուսադրել է էֆորիայի մեջ ապրել նաև ամերիկացի շարքային քաղաքացիներին, իրանցից առևանգել է, ու իրանց խոսող տեսակը խոսել է այս մասին, ու ինչի եմ հենց Bill Cooper-ի մասին խոսում, որովհետև ինքը սենց հետազոտում է, խոսում է, ես իր գրեթե բոլոր այսպես հետաքրքիր ուրեմն իր զրույցները ռադիոյի ալիքա ինքը ստեղծել, այն ժամանակ ինտերնետ չի եղել, ինքը առանձին ռադիոյի ալիքա ստեղծել, ինքը ունեցել է համախոհներ, ինքը միացել ու խոսել է իր երկրի ու գլոբալ արժեքների մասին ու քրիստոնյա արժեքների մասին առանց ծայրահեղության, հա, այնպես որ չասեք, այնտեղ կան ծայրահեղ տեսակներն, բան ինքը այդ տեսակից չի եղել, ու ասում է ժողովուրդ, էսի չէ՞ դա քրքիր բան եղավ, ինչ որ 2001-ին, հա, ամառանը, հունիս թե հուլիսին է իր ծրագիրը կատարվում, ասում է դուք CNN-ը տեսակ ինչ կատարվեց, CNN-ը, ասում է CNN-ի մի հատ ժուրնալիստ Աֆղանստանի եսին որ գեղերում սարերում փախած թռած մի հատ քարանձավում տեղակայել է, 2001 թիվն է, ոչ ինտերնետ, ոչ մի բան, տեղակայել է Օսամա բին Լադենին ու գնացել է իր հետ կամերայով, բանով, մտել է այդ Աֆղանստանը, ոնտեղ իր հետ ինտերվյու է վերցնում, ու այդ ինտերվյուի ժամանակ Օսամա բին Լադենը սպառնում է, այսինքն Bill Cooper-ը իր հետազոտությունների ընթացքում հասկացել է, որ կոմունիզմից բոբո են սարքել, որ դրանից առաջ ուրիշ բոբո են սարքել, միշտ ինչ-որ բոբո են սարքել, այսինքն պրոպագանդայի թեմա է եղել, որպեսի գան հարցակվեն, գրավեն ու թալանեն, ինքն էլ Վիետնամում ծառայած ծակումով ամերիկյան հնդկացի, կարծեմ Շերոքիի հետ ամուսնացած մարդ լինելով, ասում է, սա ճիշտ հայրենասիրություն չի, սա ճիշտ ապրելակերպ չի, սա քրիստոնյա ապրելակերպ չի, մենք մեր ամերիկյան ներքին տնտեսական մոդելով կարող ենք աշխարհին ապացուցել, ինչպեսին է տնտեսական ճիշտ ապրելաձևը, առանց ճնշումների, առանց ռեպրեսիաների, որպեսզի տնտեսական արդյունավետություն լինի, ազատ շուկա, ազատ մրցակցություն, հայրենական շուկա լինի, որում արտահայտված լինի մեր դրամանիշը, մեր իսկ ստեղծած արժույթներով, հա, ու այդ ձևով մենք կդառնանք ավելի վառապացույց, ինչ կարիք կա վերցնենք ինչ որ ձյաձաների, Wall Street-ի ձյաձաների, ինչ որ մուլտիմիլիարդանոց ինչ որ երազները, ու հելնենք գնանք նախ մեր ժողովրդին սենց ահավոր հարկերի տակ գցենք, որ իրանք մեր զենքերի համար փոխտան, հետո կրթական համակարգում, առողջապահական համակարգում իրանք դուպոյացնենք, չաղացնենք, հիվանդացնենք, որ իրանք չընդվզեն, որ մենք գնանք այդ պատերազմներում կրվենք սրանց համար, իրանք էլ դրանից ինչ որ արժույթ ստանան, որից մեզ ինչ որ փուսկյուլներ տան, արդյունքում էլ ամբողջ աշխարհը մեզ ատի։ Ու ասում է ինքը, այդ CNN-ի ինտերվյուից հետո, ասում է, ես հետախուզության, ռազմական հետախուզության վերլուծաբան, ես շշկրված եմ, ասում է, ես ապշած եմ, ուրեմն պարզվում է, Քլինտոնը ինչ եկել է իշխանության, 95 թվից սկսած էս բոբոներն ասարքում, բան, դեղ արդեն 95-ին Իրաքի բոբոյությունը էլ չէր աշխատում Սադամ Հուսեյնի, ասում է, ի՞նչ բոբոյություն է սարքում, ուր այդ Օսամա բին Լադենը ինչ որ sense վիդեոկասետներա դուս գալի, այդ վիդեոկասետները ցույց են տալիս մեր ուրեմն իրանց հանրային ալիքներով, որ հələ տեսեք, այս ինչ որ մի քարանձավում թաղված ճամբարներում, այդ բաներն է չադրա մադրա փաթաթած Էսյանեյան, ոբշեմ, չեն էլ կարում այդ Ռուսաստանն այնքան թուլացածա, չեն էլ ապացուցում, էլ չեն կարա ասեմ, որ ռուսներն են Օսամա բին Լադենը ստեղծել, ասում է, իմ ամբողջ
կոլեգաների անձնակազմը պետք է հիմա շոկի մեջ լինի։ Այդ ինչ տեսակ հետախուզության ծառայություններ ունենք մենք, այսքան տարի ման են գալիս, սրանց չեն գտնում։ CNN-ի մի հատ ժուրնալիստ, հա, ահա որ այսպես ինչ են ասում, նարնջագույն վտանգի, իրանք դե գույներով են, չէ՞, վտանգի սպառնալիքը այսպես չափում, տենց տարածաշրջանում հանգած տեղակայելը Օսամա բին Լադենին, թրի գնացելը անանիմնը, ինչ որ եսի միջադրել իրա վրա ինքը քաշել կամերաներով, այնտեղ կամ կամերամանով, չէ՞, մի ամբողջ անձնակազմով գնացելա ճամփորդելա էսի, որ անապատներով, որ գեղերով, այ ճանապարհին իրան ոչ մեկ ոչի բան չի արել իրանց, իրանց վրա ոչ մի հարցակում չի եղել, գնացել քթել էս Օսամա բին Լադենին, այս արդեն անգամ արդեն անձամբ է ինտերվյու վերցնում ու ասում է, դե Օսամա ջան, դե հելը մի հատ պատմի, ոնց է գալու մեզ խփեք, ասենք թե ինքն է նստած պատմում է, ասում է, ես հիմա պրոտոկոլով հետախուզության աշխատող վերլուծաբան, ես պետք է գնամ այս ժուրնալիստին, ոչ թե հարցակննեմ, ինչ որ ձև պետք է գտնեմ, հասկանում ենք, ասում այնտեղ ժուրնալիստական բան, confidentiality, գաղտնիություն, աղբյուրների գաղտնիություն, blah blah blue, այնտեղ CNN-ը եկա մի հատ կորպորացիա է, որը սենց կարա էլի սենց ֆրֆրաբան էլ գտնի, բայց չէ որ ասում է, դա իմ քաղաքացիների անվտանգությանը վերաբերվող խնդիր է, որի մասին արդեն 5 տարի է նախագահը ոչ մակաժներից լապշա է կախում առավոտից իրիկուն, Օսամա բին Լադեն, Օսամա բին Լադեն, այս Բուշն էլ որ նոր ընտրվել է, ինքը շարունակում է այս հեքիաթը, այսինքն Բուշ, այդ Բուշ ապուշը փուճուրը քյորփեն կներեք, որ տենց եմ ասում, ամերիկացի լսողներ ջան, no offense to you, բայց իսկականից էլի այդ աստիճան Նիկոլուջուն, մեր Նիկոլը Գյոզալաձը, Ջունիոր Բուշի հետ համեմատած, որտեվ տենց գիրքել կա էլի Բուշի ապուշությունները, տենց մեկը հավաքածու էր սարքել, շատ է տարքիր, anyway, Բուշենք ու իր հետ իշխանության եկած նեոկոնները, հա, այսինքն ինչ էր իրանցից առաջվա դեմոկրատները Օսամայի բոբոն օգտագործել են, որպեսի կարողանան իրանց իշխանության բերած, իրանց հովանավորած ռազմարդյունաբերական, ֆարմացևտիկական, ֆինանսական կոնգլոմերատներին, կոնսորցիումներին, տրանսնացիոնալ ընկերություններին իրանց փայը տան, իրանց իշխանության բերելու համար։ Դա Ferrari մրցաշարը էլի, ամեն վարորդ իր սպոնսորները ունի, ովքեմ դեմոկրատները իրաց ձևը ունեն, այսինքն իրաց սպոնսորների կարիքները ապահովելու համար, ու սորսը դեմոկրատների մարդն է, ովքեմ ինքը այդ ճամբարից է, իսկ հանրապետականները, երբ որ եկել են իշխանության, իրանք է պետք է այդ threat-ի բանը ունենան, ու պետք է իրանք ապացուցեն, որ իրանցից նախկինները ասած դեբիլ են, իրանք այդ դեմոկրատներին միշտ այդպես իրանք խաղասիրության, իրանք հարիֆության, այն խեղճ, ասենք տենց մի քանի հատ նախագահ կա, ընդհատ իրանց այդ պուպուշիկության վրա ղժալ մժալը տենց բաներ, իրանց մարդասիրական, ինչ-որ խաղասիրական այս պահերի վրա ղժալ, այդ տենց մարդիկ են էլի հանրապետականները իրանց, ու ինչ հետաքրքիր է, որ Բուշը գալիս է իշխանության, հիշում եք այդ հաշվարկը, ի տարբերություն ԼՏՊ-ի, Ալ Գորը օրինակ, Ամերիկայի փողոցները չփագեց, չհանեց մասաներին իրար դիմաց, ինքն է գնա միտեղ նստի, ասես կոֆե խմի, այդ հանձնվեց ուրեմն վերջին հաշվարկը իրանց ընտրության եկավ հասա Ֆլորիդայի նահանգում, որտեղ իշխում էր Բուշի մեծ ախպերը, ինքը այդ տեղի ուրեմն նահանգապետն էր, ու իր նահանգապետ ախպոր հողանավորչության տակ գտնվող շատ անկախ ազատ օբյեկտիվ ամերիկյան դատական համակարգը որոշեց, որ ընտրությունները հաղթելա ոչ թե Ալ Գորը, այլ Բուշ Ջունիորը, չնայած այտենց չէր, իսկականից այտենց չէր, բայց Ալ Գորը այդ էշությունը չարեց, ու տենց հիմա Բուշը, երբ որ եկավ իշխանության, այդ նոտայի վրա էր, այդքան էլ հաստատված չէր, ու Բիլ Կուպերի պես մարդիկ, իրանք ասում էին, այս Լագոդին բերում են իշխանության, որպեսի իրա պապայի սկսած գործը, այն որ Իրաքում քացով կերան, քացի կերան դուսեկան, այն որ Ռուսաստան են փորձում նավթային շուկան խլեն Էսյանեյան, արդեն այնտեղ 97 թվականից, 99 թվականից Բելարուսից, հա, այնտեղ Պուտինը 98-ին գալիս է իշխանության, արդեն կամած-կամած օյաղանում են, այսպես ասած, ցեղ հասկանում են ինչա կատարվում, սկսում են իրանք այնտեղից տշել, ասում ախպեր ջան, մենք մեր այս սպառազինությունը, մեր ՆԱՏՕ-ի իմաստը պետքա վերագտնենք մի ձև։ Ու այս Բիլ Կուպերի պես մարդիկ ասում են, այս Լագոդին բերում են իշխանության, որպեսի իշխանության գա մեկ ուրիշ ետնաբեմային էլիտա, նույն էլիտան, որը դեռ 50-ականներից, 60-ականներից գծագրել է ճանապարհակարտես աշխարհում շուկայական եւ այլ, ուրեմն համակարգերի մեն իշխանության, իրանք պետք է լինեն միակ իշխանական ուժային կենտրոնը համաշխարային մակարդակով։ Ըստ այդը բերում են այսպես մի հատ սենց ֆասադ, որը Բուշ Ջունիորն է, իրականում
Սա ստապով ձյաձյաներ, ինչպիսին են Ռամսֆելդը, նացիստական բեքգրաունդով, գերմանական բեքգրաունդով, էստեղա, որ հայրենական պատերազմից հետո այդ Operation Paperclip-ի մասին խոսում էի։ Դիկ Չինին, որը Հալիբրուտն ամենամեծ նավթային կորպորացիաներից մեկի, այսպես, ոբշեմ, բաժնետերեր, բաժնետերից մեկը, իրանց ներկայացուցիչը, իրանց լոբիստը եւ այլն եւ այլն։ Այսինքն ընդ է չեն ասում, «Յախ, քես օլիգարխիկ բերե իշխանություն, բան չի, ախպեր ջան, վիցեպրեզիդենտ կնստես»։ Հա, ասենք թե մենք էլ այդպես մարդ պետքա ունենանք։ Օրինակ ասենք Գագիկ Ծառուկյանը կամ այն մնացած ոչ թե օլիգարխ են, դու իրանց ոչ միայն օրինական դաշտ ես բերում, այլ դու իրանց այ այդ մտածելակերպը դու բերում ես քո իշխանության մեջ, որպես բայց օգտագործում ես իրանց գիտելիքը ուրիշների հանդեպ, ոչ թե քո ազգի հանդեպ, հասկանում ես, կա այդ դրա օգտագործման մեխանիզմը, ընդհանրապես մեծ պետություններ դարձած երկրները այդ ձևով կարողացել են օգտագործել այդ պոտենցիալը, ոչ թե շղթեն հերքերին ցույց բաների ռոզվի բուժիստի փղիկների ցնորքների գունավորների ու չգիտեմ ինչերի իլյուզիաների մեջ մտնեն, այլ հասկացել են, որ պետք է այս պոտենցիալը օգտագործել գումարած իրանց հետ դեռևս Քենեդու սպանությունից հետո այսպես սևացած անուններով մարդիկ, որոնք կոչվում են նեոկոնսերվատիվներ, ծայրահեղ պահպանողականներ, հանդինս Կարլ Ռովի, հա, այնտեղ մի երկու անուն կա, որը չեմ հիշում, ինչի համար ներողություն եմ խնդրում, իրանք հնգյակ են։ Այս հնգյակը, հինգ ձաձաները, Ռամսֆելդ, Կարլ Ռով, մի երկու ատել այնտեղ ուրիշ անուններ են, որ չեմ հիշում, ինչի համար ներողություն եմ խնդրում, բայց իրանց հետևում արդեն այնտեղ մի հետաքրքիր կոնգլոմերատ է, որը եւ հանրապետականներ են, եւ դեմոկրատներ են, մեծ անուններ, Կիսինջերով, այնտեղ մի քանի միլիարդ դատերերով անունները չեմ տա, որ հանգարց ամերիկյան դեսպանատանը մի երկու օքի ու չշաթափվի, բայց իմացեք, որ գիտենք, ոբշեմ դեբիլ չենք, քնած ազգ չենք, դրա համար եմ սա ասում։ Այս Բիլ Կուպերը ասում է, այս մարդիկ են եկել իշխանության, որ ինչ որ 60-ականներին հիշում եք, չէ՞, Cuban Missile Crisis-ը, որ Խրուշչովի ու Քենեդու միջև հասունացավ, այնտեղ իրանք տանուլ են տվել, որ այս վիճակի, այս մտածելակերպի մարդիկ են եկել իշխանության, իսկ դա նշանակում է, որ այս սառը պատերազմի վերջաբան ինչպիսին, որ մեզ են ծախել, իբր թե հեսա վսյո երկողմանիորեն համաշխարհային խաղաղություն ենք մենք կառուցում, մենք մշակութային փոխանակում ենք իրականացնելու, սա նոր աշխարհ է, նոր չգիտեմ ինչ է, ոչ, ասում ասա սրա փոխարեն իրանք իրականացնում են Bush Senior-ի ասած այն ճառը, որի մասին Bill Cooper-ը խոսացել է, ու մարդիկ իրան ասել դու կոնսպիրոլոգ ես, էսյանես, էյանես, խնդիրը նաե որ Bush Senior-ը ասելա, որ ոբշեմ այդ ԽՍՀՄ-ի փլուզում եւ այլն կատարվում է ամեն ինչ նրա համար, որ իրանք կառուցեն հենց այդ խոսքն էլ օգտագործելը, նոր միջազգային կարգ, the new world order, ու էնպես է ստացվում, որ այդ ֆրազը, այդ բարակապակցությունը համընկնում է ԱՄՆ-ի ստեղծման մասսոնական այսպես հիմունքների գաղափարախոսության հետ, ու ոչ մի բան իրանց մոտ պատահաբար չի ստացվում, հասկանում եք, այնտեղ պատահականություններ չկան, շատ ծրագրավորված, հետախուզական, լուրջ համակարգված աշխատանքը իրականացվել հենց այդ անտեր երկրորդ համաշխարհայինից հետո։ Ես շատ լայնացավալա, եթե հանկարծ ձանձրանակ կամ շատ երկար եմ խոսում կամ ինչ-որ մի կետից հեռացա, ինձ հիշացրեք, ինչի համար ներողություն եմ խնդրում, ով որ ժամանակ կունենա, հետո այսպես կարող եք առանձին դիտել, ես ունեմ իմ համակիրները, որոնք ես իմ ասացները ինչ-որ sense փոքր-փոքր կտորների են ավելի բաժանելու, որպեսզի կարողանանք խնդիր առ խնդիր ծանոթանալ, բայց հիմա քանի որ sense live-ը խոդի եմ ընկել, ուզում եմ sense խոսամ բացատրեմ ինչ-որ sense մտքից գալիս է, հետո ինձ հիշացրեք, մենք ավելի խորանանք։ Ու Bill Cooper-ը, պաստորեն, անընդհատ թիրախի մեջ է եղել Bush-ի, ասենք, դրանց իշխանության գալուց հետո, առանցանել Հալը Հալչեր Քլինթոնների ժամանակ, այսինքն իրան մարգինալացնում են, իրապես մի քանի այլ խոսողների, որոնք ավելի այսպես թիրախային թույլ կետեր ունեին, կարող է մեկը մի քիչ հարբեցողեր են, մեկը մի քիչ, չգիտեմ, սենսերն են, ցեղերին սարկում են, հա, կամ որ դաշտից հեռանան, կամ հանկարծ իրանց այսպես ինքնասպանված էին գտնում ինչ-որ միտեղ, իրան ոչ մեկ չէր կարողանում կպնել, որովհետև շատ ազնիվ, շատ այսպես, ինչ ասեմ, տիպիկ են ամերիկացի, ինքը ոչ թե խոսում է իր երկրի դեմ, էշություններ դուրս չի տալիս, չէ, ինքը ասում անթակարակը, մենք ամերիկացի պատրիոտներով պետք է հավաքվենք, օգտագործենք մեր սահմանադրական իրավունքները, որովհետև այս խոդի ընկած նացիստական մեքենան, որ հիմա ասենց գնալով ավելի ու ավելի է նացիստանում, կարող է ինչ-որ մի պահ
այլ ավելի մեծ ազգերի ու ավելի մեծ շուկաներ կուլտա, բայց ի վերջո էս այն օծն է, որը ինքն իրա պոչն է սկսելու ուտել, ու մենք ենք վարի գնալու, ու մեր այս երազած երկիրը, որի մասին մենք այսպես աղոթելով ու չգիտեմ ինչով, չէ, իրանք մեծանում են, ապրում են, ոնց որ մենք ենք խսում ու մեծացել ապրել, սրտներս մինչև հիմա ցավում է, իրա սիրտն էլ իրա երկրի համար է ցավում, ասում եմ, ես պետք չի այս տեսակ ապրելակերպը։ Այս տեսակ ապրելակերպը մեր երկրից դրսում, մեր երկրից դուրս են ինչ որ մենք անում ենք սխալը։ Ու ինքը թիրախի տակ էր։ Ու երբ որ ինքը այդ լայվը կա, ես լինքը կդնեմ, ով որ անգլերեն գիտի դիտեք, եթե ես գտնեմ դրա ռուսերեն թարգմանությունը, անպայման կզտեղեմ, то есть ես դիտիզություն չեմ անում։ Ինքը շատ կարևոր է, որովհետև ինվրա էլ է ազդել այդ 9/11-ը, այդ ինչ որ կատարվել է, ու ես այն ժամանակվանից ինձ որպես հետազոտող ամեն ինչին փորձել եմ տարբեր անկյուններից դիտարկել, ու իր անկյունը դարձել է ամերիկյան պատրիոտների անկյուն, որը մինչև հիմա բավականին ողջ է, հատկապես հարավային նահանգներում։ Կա այդպիսի ամերիկյան պահպանողական, այսպես արժե համակարգի կրող լուրջ զանգված, որոնք ոչ ֆանատիկ են, ոչ ծայրահեղ են, ոչ մի բան են, որոնք որոշ հարցերում շատ մեծ սիմպաթիա ունեն եւ հայկական հարցի հետ, եւ ուրեմն Ռուսաստանի կողմից որոշակի խնդիրների հանդեպ մոտեցման հետ, իրանք համաձայն են։ Ու այս զանգվածը Տրամփին ձայն է տվել, մտածելով, որ սա, քանի որ ֆինանսապես անկախ է այս կոմենկոմ, չի ընկնի այդ որոշակի ուժերի, որոշակի լոբիստական և ֆինանսական այս կոնգլոմերատի ազդեցության տակ, բայց վտոգի անգելա։ Բայց այդ խումբը, այս գործը, որ Բիլ Քուպերը սկսել է, այդ գործը մնացել է ողջ հենց այս խմբերի, հենց այս մարդկանց միջոցով։ Ու հիմա, երբ որ նա խոսում է այդ մասին, դրանից մի քանի ամիս անց իրոք կատարվում է այդ իվենթը, ինքը ասում է, իմացեք, որ դա staged, ինքը բեմադրված է, իրանց թողել են, որ իրանք դա անեն, ու դա կատարվում է, որպեսի նոր բոբոներ ստեղծվեն, եթե այդ բոբոն էլ պրծնի, մի հատ ուրիշ նոր բոբո կստեղծեն, որպեսի ՆԱՏՕ-ն ողջ մնա, որպեսի ԵՍՄ-ի ռազմաարդյունաբերական կոմպլեքսը, որ արդեն թքած ունի միջին վիճակագրական ամերիկացու կրթական ցենզի, առողջապահական ցենզի ու մնացած ամեն ինչի վրա, որ իրանք իշխեն։ Ու այս մտածելակերպին էր նաև մի շատ հետաքրքիր ռեժիսոր, his name was իրան ինչ էր անունը, Aaron Russo, որը նաև հետաքրքիր դոկումենտալ ֆիլմ նկարեց, հիմա Bill Cooper-ն էլ է մահացած, իրան ճանապարհին ուրեմն իրան հետապնդում էին, ինքը չնայած պատերազմից վիրավոր էր եկել, մեկ ոտքից կաղում էր, ինչ որ մեքենա սխալ տեղ կանգնացնելու կամ չգիտեմ ինչի համար, ինչ որ մեկ իր հետևից գնացել է, ինքն էլ ընդվորում այդ լայվի ժամանակ կոպիտ ասած, ասել է, ես լրիվ սենց մտավոր ու հոգևոր լավ առողջական վիճակում եմ, եթե իմ հետ ինչ-որ մի բան պատահի, իմացեք, որ ես վատ վարքագից կամ խմած չեմ եղել կամ ինքնասպանություն չեմ գործել, բայց ի վերջո այդպիսի սիտուացիա եղել, որ իբր թե ոստիկանը ասել է, կանգնի կկրակեմ, ինքնը չի կանգնի, ինքնը կրակել է ու Bill Cooper-ը տենց մահացել է, ու մինչև հիմա հետաքրքիր այդ խմբերը, որ նշեցի, իրանք իրա գերեզմանին ամեն տարի այցելում են, իրանք մարտական ընկերն է եւ այլն գաղափարական այսպես առաջնորդն է։ Եվ դրա գործի շարունակողն էլ հիմա շատերն են, այսպես շարունակվում է, այսինքն այս թեման, ամերիկյան պայքարը, եւ այդ Aaron Russo, Aaron, հա, ծագումով հրեան, այնց որ ես չեմ սիրում, որի մոտ գալիս ասում եք սախարյանները SNN-ն են կամ no, երեխեք ջան, այս նացիստական մեքենան, որ ստեղծվել է, ինքը մեզ սախի սուտելու է։ Ինքը շատ ավելի մեծ է, քան մեկ ազգություն կամ մեկ գաղափարախոսություն, բայց ինքը կարողանում է իր համակիրների շարքում հավաքել աշխարի բոլոր չարերին, այսպես ասած, երեկվա լայվի ժառանգության վրա սա ասեմ։ Ինքը հասկացել է այս համակարգը, այդ համակարգի մեջի մեծ անուններից, ինչպիսիք են օրինակ կարծեմ Ռոթշիլդների անունն է ինքը տալիս, այդ իր սարկած վավերագրական ֆիլմը, ինչպես ամերիկան գլորվում այս նացիստական համակարգի ու մենթալիտետի մեջ, ու դա համաշխարային մասշտաբով վտանգ է իրանից ներկայացնում։ Այդ ֆիլմը կարծեմ կա ռուսերեն, ես դա էլ կկցեմ, դիտեք, ուղղակի մեկ այլ պերսպեկտիվա է, ես չեմ ասում լրիվ ճիշտ է, սաղը տենց է այս կոմենկում, բայց պետք է իմանալ այս տեսանկյունը։ Այդ ֆիլմը պետք է դիտել, մանավանդ որ այդ ֆիլմից հետո ինքն էլ մահացավ։ Շատ հետաքրքիր է, այս տեսակ մարդիկ սենց ֆիլմեր են նկարում, սենց հետաքրքիր հետազոտություններ են անում, մեկ էլ վդրուք սենց հանկարծ կանգնած տեղը մեռնում են, էլի, շատ հետաքրքիր է։ Այդ ֆիլմն էլ արժի դիտել։ Հիմա,
Ուզում եմ գնալ այդ արմատներին, որ ասում եք բախի սորոսը տենց կաներ, բախի Հենրի Քիսինջերը սենց բան կաներ, բայց ինչի է, որ իրանք սենց են ուզում, անենց են ուզում, այս կոմենկոմ, ու հիշեք, այդ ոնց ինչ ցանել ես, անել կան, ոնց սկսել ես գործը, անենց է շարունակվելու է, չէ՞, ասենք այս բարակապակցությունը մտածեք։ Նախ ֆինանսական համակարգի առումով այդ ամերիկյան ազատ շուկայական եւ քրիստոնեական արժեքների վրա հիմնված ազատ արդար, այսպես երկիրը սկսեցին ավելի սենց իրանց ֆինանսական սարդոստայնի մեջ նետել, դեռևս 29-ից 30 թվականին կազմակերպված են առաջին փորձը։ Չէ, Սմբատ ջան, այսեն կրեատիվ ես լայվերից մեկն է, որ ես գնում եմ մի մտքից միտքը, ինձ էներգիան ես ծով այսօր, ես դնջությունը, որով հետո ազատագրել ենք պատերազմի հաղթանակը այս կոմենկում, գիտես, ես աուրա ունեմ այսօր, դրա համար երկար քիչ բացատրում եմ։ Երբ որ ժամանակ ունենաք, դիտեք տարբեր մասերով, ինձ որ հիմա էլ եմ շատ հետաքրքիր թեմայի մասին խոսալու, ուրեմն ինչ է կատարվում, երբ որ դու սկսում ես ինչ-որ մի գործ, հա, ինչ-որ մի կառույցի ստեղծում, այդ ֆինանսական ճգնաժամ, որ իրանք 29-ից 30 թվականին ստեղծեցին, ու ամերիկան սնանկացավ ու ամբողջ ոսկին հանձնեց, ու այլևս իրանք չեն կարող այնպիսի առևտրային ազատ հարաբերություններ ունենալ, ինչպիսին նկատի ունեն, երբ որ իրանք ստեղծում էին, հա, the founding fathers-ը, դա անգավ ինչ-որ էլիտայի ձեռք, բանկային ֆինանսական էլիտայի ձեռք, ու դա տեսակ անգլիական գահի այսպես վրեժն էր կոպիտ ասած, որ այդքան էլ չպլստան իրա ձեռքից։ Կանադացիները այդ առումով մի քիչ ավելի խելոք իրանց պահեցին, տընց ընդվզել քաղաքացիական պատերազմ թագի դեմ բան, տընց վնուշկեքի մեջ երբեք չեն ընկել, ոչ էլ Ավստրալիան, բայց ընդեղել են ազատամիտ մարդիկ, ուղղակի այս բաները այդքան էլ չեն սովորում, բայց կամաց-կամաց սկսում են նու խոսել այդ մասին։ Դրա համար հենց այդ մտածելակերպից ելնելով, իրանք որ տեսան առաջին համաշխարհայինը լավել եկամտաբեր գործա, երկրորդ համաշխարհայինի ժամանակ էլ այդ նույնը կատարվեց, ի՞նչ է կատարվում հիմա, ինչ եմ խոսում Operation Paperclip-ի մասին։ Դրան հայերեն եթե թարգմանեն, կոչվում է օպերացիա սկրեպկա։ Սկրեպկան հայերեն ոնց է, ժողովուրդ ջան, չգիտեմ, թղթաբռնի չէ, ինչ գիտեմ ինչը, եթե բանասերներ կան ներողություն եղեք, որովհետև սկրեպկաները, ուրեմն տենց 1600 հատ ֆայլ է եղել այդ այն սկրեպկաներով, ուրեմն նացիստական պաշտպանական հետազոտությունների վարչություն է եղել, որին պատկանել են հետազոտական տարբեր կենտրոններ, հա, բիոլաբորատորիաներից սկսած, քվանտումային ֆիզիկայով վերջացած, միջուկային ֆիզիկայով վերջացած, ամեն այսպես հետազոտական, գիտական ամբողջ ուրեմն համակարգը, որ Հիտլերը կարողացել է ստեղծել, այդ համակարգում եղել են ամենաքիչը, հա, ամրակ, մերսի, ամրակ, շատ-շատ մերսի։ Ուրեմն կոչվել է օպերացիա գործողություն ամրակ, կարծեմ օպերացիան էլ գործողություն է, չէ՞, թարգմանվում։ Մոտ այդպես 4000 հոգի շատ կարևոր մասնագետ տարբեր բնագավառի գիտնականներ են եղել, ինժեներներ են եղել, տեխնիկական հետազոտությունների, այսպես լաբորանտներ եւ այլն եւ այլն։ Հիմա Նյուրնբերգի դատավարությունից հետո բոլոր կողմերն էլ համաձայնվել էին, որ իրենք այս ամբողջ հակամարտկային մեխանան ոչնչացնելու են ամբողջովին, ու իրանց տված պատուղներից, հակամարտկային պատուղներից երբևիցե չեն օգտվելու։ Դա պարտադրված է երկրորդ համաշխարհային պատերազմի այդ վերջնագիր հանդիսացող փաստաթղթային մի ամբողջ փաթեթով։ Ինչ է կատարվում, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ հետաքրքիր ձև ունեն ներկայացնելու, թե ինչի իրանք կարիք ունեին, ուրեմն մարդկության դեմ հանցագործություն գործած էակներին վերցնեն աշխատանքի, լի շատ հետաքրքիր է։ Ասում եմ, թե Ճապոնիային սանձելու խնդիր ունեինք, մեկ էլ դե որ ռուսները չհամաձայնվեցին այդպես Բրետոն Վուդզում մտնեն մեր ֆինանսական համակարգից կախվածության մեջ, ոչ միայն ռուսները, ռուսասերով նկատի ունեմ ամբողջ ԽՍՀՄ-ը գումարած Չինաստանն, այնտեղ ոչ մի լիքը ազգեր, որոնք թվով ավելի շատ են, քան այս են ազգեր, որոնք իրենց անվանում են միջազգային հանրություն, ասենց էլի, այն բաբաթին ազգերի մասին է խոսքը, իրանք ասում են կներեք էլի, բայց համ կռվենք, համ զոհեր տանք, համ այսքան արուն թքենք, համ հաղթենք, համ էլ մեր հաղթանակի պատուգները ձեզ տանք,
Հասկանում եք, մի քիչ այնտեղ Արցախի հետ ազդանեկներ տալիս է, չէ՞, որ ոնց Արցախում գնում հաղթում ես, գալի ասում են դե հողը տուր, փողը տուր, Էսյաննեյան, ու դու ասում ես՝ «Իա, չհասկացա»։ Ու խսամա այդ վիճակում են, ասում են՝ «Իա, չհասկացա»։ Ես գամ մտնեմ քո համակարգի մեջ, որինչ ասենք թե այս վիճակում ու օգտագործում են ամերիկացիները Ճապոնիայի, ուրեմն այսպես իբրև թե Ճապոնիան չեն կարողանում սանձահարեն, իրանց դեմ դեռ պետք է աշխատել, դրա համար մի քիչ էլ եկեք թող սաղ մնան այս գերմանացի գիտնականները, համել վախենում ենք, որ ԽՍՀՄ-ը իրանց վերցնի, այս երկրորդ իրանց արգումենտն է, երրորդ արգումենտն էլ, որ սրանք հիմա կարող է այսպես մանր մունր ծվրվեն, գնան Իսպանիա, Եգիպտոս կամ Արգենտինա, որոնք նացիստական Գերմանիայի հետ համագործակցած երկրներ են, ու այնտեղ իրանց հետազոտությունները շարունակեն, ու այդ երկրներում, կստացի, հենց այնպես չեն շարունակել, այդ երկրներում գումարած մի քանի այլ տարածաշրջաններում, որոնք գերգախտի են մնացել, Հիտլերյան Գերմանիան պլանավորել էր, որ եթե իրանք պարտվեն, այս հետազոտությունները ուր են գնալու, ովքեր են դրանք հանձն առնելու, ու ինչ ձևով են իրանք այդ, ոբշեմ, գնալու underground, այսպես ասած, այսինքն նացիստական այս մտածելակերպը, մենտալիտետը, գնալու է ընդհատակ, այնտեղից ինչ-որ սենց պարտիզանական վիճակներով, փորձի իր գործը իրականացնել, կատարել, բայց հարցը այն է, որ ամերիկյան ռազմահետախուզական ծառայությունները, որոնք ամերիկյան բանակի հետ Եվրոպայում եկել էին հաղթանակի պատուգները քաղեն, չնայած իրենք հաղթանակին սենց ասենք, ուսս մի, ոնց ասեմ, ես մի 10 ժամ տանջվես մի հատ սենց, էլի, որ ասենք, մրգեր հավաքես եսի միշ, մեկը գա կողքից ընդ վերջին 15 րոպեում, ծառի քեսից մի քիչ մի քանի հատ միրգ սենց հավաքի, ասի, ուֆ, աման հոգնել եմ, բան, ու գա սենց օբշի եկամտից, այդ բերքը, բերքի հավաքված բերքից տածված եկամտից, ուսմ հատ մեծ փայաբաժին էլի ուզի, բան, իրանք այդ ձևով են գրում, եթե դուք կարդաք Վիկիպեդիան այս օպերացիայի հետ կապված, կամ են ամերիկյան պաշտոնական աղբյուրները, բան, կասեք, վայ, այ մարդես ոնց, այս ինչ ձև են մարտնչել, այս մեր խեղճ ամերիկացիները, աստված իմ, այս ինչքան զոհեր են տվել, այս ինչքան գնացել են այդ քորոտ, այդ քոսոտ եվրոպացիներին ազատել են, էլ մի հատ էլ հերիք չազատել են, ասել են, վայ, ես ձեր եվրոպացի ցավները տանեմ, ուրեմն դռնում եք, բռնում եք ձեր ձախակողմյան մտածելակերպի սահքուսակցություններին, գյուլում եք, այդ բանը եղել է կստացի, Եվրոպայում կոմունիզմը այսպես փթուն է եղել բավականին, ինչի արդյունքում եղել են շատ այսպես պարտիզանական շարժումներ այս կոմենկում, նա որ ամերիկան Անգլիան առաջին գործը որ կատարել են այդ եվրոմիութենական, հա, հիմա որ եվրոմիությունն են, Եվրոպայում զտեղված բոլոր կոմունիստական այն պարտիզաններին, ովքեր մասնակցել են, միակն են եղել որոշ երկրներում, նույնիսկ օրինակ Ֆրանսիայում, հա, որոնք մարտնչել են նացիզմի դեմ, այդ մարդկանց մի ռեյս մի հատ նախ շնորհակալություն են հայտնել, մեդալ են տվել, երկրորդ ռեյսը սաղին գյուլել են։ Այ Հունաստանում եղել է մի քանի հատ կոնսենտրացիոն ճամբար 46-ից 47 թվականին, երբ որ Անգլիան է վերցրել Հունաստանի ՅԱՆՄԹ հավատարմագրությունը, ինչպես է կոչվում դա, սպոնսորությունը, հա, ու Չերչիլը կոմունիստերին ամբողջ ընտանիքներով հանդերձ այդ ճամբարներում տարել ու սպանել է։ Հասկանում եք, սպանել են, գնդակահարել են, նախ աշխատացրել են, մինչև որ ՅԱՆՄԹ դատավարությունը լինի, որ որոշեն, իրանք սիրում են, որ թուղթը բռնի իրանց մտածածի հետ, էլի, թղթի վրա սենց տեղ, ոտի հետ, ոտի վրա ձեռի հետ սենց բաներ սարքեն, հա, ու որ հետո ինչ-որ արևմտյան եսի մինչ սարքեն, ու որ ամերիկացիներն էլ կարողանան այդ նոր այս ինչ-որ սենց քրիստոնյա պահպանողական Եվրոպային պաշտպանեն ընդդեմ փիս ձաձա Ստալինի ու փիս ձաձաներ բաբշե ԽՍՀՄ-ի ու Չինաստանի, ոբշե իրան ժելեզնի զանավեսը իրանք են դրել այդ կողմից, ու դրա համար ինչ են արել, ասում ա, երբ որ ամերիկացի հետախուզական ծառայության աշխատողները ռազմական գտնվում են Եվրոպայում, որ տենան ինչ-ինչոց է այդ դաժան մարտնչելուց հետո, դաժանաբար տարիներով կրվելով Էսյաննեյան, ասում ա, ուզում էին, ասում ա, ոչնչացնեն այդ գիտնականներին, հա, ուզում էին վնասազերծեն իրանց ամբողջ հետազոտությունները, բայց մեկ էլ պատմում են սենց մի հատ, ուրեմն, ամերիկացի գեներալի մասին, որը նստած ծանոթանում էր այդ գիտնականների կատարած հետազոտության արդյունքներին, ու սենց ինքս է շշկրված ամանում, ասում այմ արդեզ ինչ հարամ այլի, ասում այս բաներից սաղից, ասում ես կարանք մենք օգտագործենք Ամերիկայում մեր տեխնոլոգիական առաջ խաղացման համար, որտեվ են Օսամա բին Լադեն ավարին, որ ասում են դե կարող է փախնի, չիմանանք ուր գնացին, բան չէ, սրանց էս նացիստ գեներալ գիտնականները, ասում է հելնեն փախնեն միտեղ մի հատ քարանձավում Արգենտինայում, Եգիպտոսում, տենց է չիմանանք որտեղ են նստել տեխնոլոգիան մշակեն Գանգյուլեն Էսյաննեյան, հա, չեն կարա էլ, պրոստ այդ մարդուն ասենք դնեին, սաղ անունները ունեցել են, 4000 հոգիների ցուցակը եղել է իրանց ձեռը,
Իրանք ինչ են արել, ասել են 4000-ը, եթե ընտրենք տանենք Ամերիկա մեր հետ։ Սա կասեն ինչ որ մի բան այն չի։ Նստել են իբր թե ինչ որ դեմոկրատական process են apply արել, կիրառել, ասել են լավ, եկեք ընտրենք գաղափարապես, քաղաքականապես ամենաանմեղներին։ Այս ցուցակից, այս 4000-ից։ Ու ոնց է բռնել, որ ոչ թե գաղափարապես ամենաանմեղներին են փրկել, այլ փրկել են 1600 սկրեպկա ֆայլ, այսինքն այդ ամրակներով 1600 հոգի։ Ոնց ասեմ, արյունաբանության բնագավառում, հա, հիշում եք, իմացած կլինեք, նացիստները արյունաբանության բնագավառում ինչ տեսակ հետազոտություններ են կատարել։ Լավ, ջանդամեն ինչ են ասում, ռազմաօթային ինչ որ ուժի հետազոտություններ, այնտեղ ուրիշ sense էլի, դիեզեր գնալու, լուսին հասնելու։ Լավ, ոչինչ, այդ ջանդա, բայց իսկականից բիո հետազոտություն կատարած, այն որ sense քանի մարդու գլուխ են կերել կերպարների, վերցնում են ու ասում են դմերը չլինի, ուրիշը կվերցնի իրանց ու կօգտագործի, տանում են սրանց Ամերիկա։ Ինչի իրավունքը չունեին։ Իբր թե որ Ճապոնիայի դեմ օգտագործեն, Ճապոնիայի գլխին այդ բոմբը գցող տրոմանն էլ հենց այդ նույն մարդն էլ ինքը հաստատագրել է այս օպերացիան, այս մարդկանց, ընդ որում իրանց ընտանիքներով են փրկել։ Այդ գիտահատեզոտական ինստիտուտները, որտեղ իրանց աշխատելուց են եղել, հիմնականում եղել են Գերմանիայի այն հատվածում, որը եղել է խորհրդային միության ուժերի վերահսկողության տակ։ Մինչև խորհրդայինների գալը իրանք այս մարդկանց հանել են, տարել են Բավարիա այդ ընտանիքներին, անդեղից էլ ֆայլերը սարքել են բրեկները, բերել են Ամերիկայի միացյալ նահանգներ, ու նենց է ստացվել ոչ միայն իրանք գիտական հետազոտական ինչ-որ այսպիսի տեղայնացված այսպես touch-up, չէ, այսինքն արդեն գոյություն ունեցող ծրագրերում են սկսել Ամերիկայի միացյալ նահանգներում աշխատել, ու իբր թե պատասխանատվություն կրել Պենտագոնի ու մնացածի առջև, այտենց չի եղել։ Իրանք ամբողջ համակարգված հետախուզական, ուրեմն ուժային համակարգի ետնաբեմի կառուցման համակարգն են տվել ամերիկացիներին, ինչի դիմաց ամերիկացիները իրանց անուն ազգանուններն են փոխել, իրանց տվել են ուրիշ identity-ներ, իրանց ընտանիքներին էլ հետը, որ իրանք գոյատև են ապրեն, որովհետև հետո երբ որ Իսրայելն էլ պետություն է դառնում ու սկսում այս բոլոր նացիստներին հերթով գտնելու գյուլեր, այն ժամանակ ինչ որ մի քանի այդպես պատմություն ջրիեր էսա դուս գալիս, որովհետև Ամերիկայում ապրող հրեաները հասկանում են սրանք ովքեր են, հա, Իսրայելն էլ Ամերիկային ասում է չհասկացա այս ինչ էս անում, երկու հոգի տենց ձևի համար, երկու հոգի տենց երկու հատ Սադամ են նշանակում, տեղում գյուլում են, բայց վсё, այդքան է։ Իսկ իրանց մոտ ստացվում է սերնդափոխությամբ այս ընտանիքները ուժային համակարգերում սկսում են իշխել։ Ու նենց է ստացվում, որ հենց այդ ուժային առաջին կառույցը, որը ստեղծում է ոչ թե մեր իմացած ծրուն, այլ ազգային անվտանգության վարչությունը, ամերիկյան, ինչ որ կոչվում է NSA, որտեղից որ Ջոն Սնոդենն է փախնում, որը որ ընկած է Ջուլիան Ասանժի հետևից, որը որ նենց սիրուն կարա մարդ անհետացնի, էլի ասես տեղի վրա ու ասես վայ, ես ինչ եղավ, ես դեմդ կանգնեցել մեկի չկա։ Այդ համակարգը ու այդ համակարգի կապված լինելը Պենտագոնի, հենց այդ բիոլաբորատորիաների պահով աշատ հետաքրքիր, մարդկային մտքի վրա ներազդելու ամբողջ հետազոտությունը, մարդկային հոգու վրա ներազդելու ամբողջ հետազոտությունը, այսինքն ինչպես վերցնես մի ստվար բնակչություն ինչ որ մի երկրում, որ ունի որոշակի արժեքային համակարգ, ու դրանից ոնց սարքես զոմբի։ Այդ համակարգը ստեղծել են այդ գիտնականները իրանց ամբողջ չակերտավոր ավանդը բերելով Ամերիկայի միացյալ նահանգներ։ Ու այդ օպերացիան շատ երկար է շարունակվել, ընդհուպ մինչև 90-ականները ամբողջապես գաղտնիության կնիքի տակ, այսինքն այն, որ ամերիկացի կառավարությունը սիրում է ինքնին մասին խոսալ, իրանք ազատ, արդար, անկախ, ժողովրդավար, մեռնում են աշխարհի ցավ, ուզում են տանեն առավոտը զարդնեն քրիստոնեաբար սաղին սիրեն, բայց չգիտես ինչի պաչիկի տեղ բոմբա անգնում գլխիդ, ասենք թե։ Հա, այս կերպարների փոխարեն, այս ժողովրդավար ու չգիտեմ ինչի փոխարեն, դու ունենում ես մի ամբողջ այսպես մարդատիած ավելի ճիշտ համակարգ, որը obsessed sense ինքը հակաքրիստոնեական է իր էությամբ, ինքը այսպես չարի ուժերին է իր չորս կողմը հավաքում, ու ինքը անդադ իրան պետքա նոր միս, իրան պետքա մի հատ նոր ՆԱՏՕ, իրան պետքա, չէ, ոչ թե նոր ՆԱՏՕ, այլ ստացվում է, որ ՆԱՏՕ-ի ու ԵՄ-ի պրոյեկտը ինքը ոնց որ Հիտլերի պրոյեկտը լինի, մի քիչ ավելի դանդաղացված ձևով, նույն պատերազմներով, նույն այս շարժարիտներով, ու այդ ամեն ինչը կատարվում է այ հենց այդ ռազմահետախուզական ուժային կառույցների
Ոնց ասեմ, նացիստական մոդելի վրա հիմնված լինելու հետևանքով եւ շնորհիվ։ Դրա համար այն նման ուժային հետախուզական կառույցը ծնում է կերպարներ, ինչպիսիք են Հենրի Քիսինջերը այն մնացածը, ու ստեղծում ուժային այնպիսի ետնաբեմ, այսինքն շատերը, որ իրանք սիրում են ամերիկացիներ, օրինակ Թուրքիային ասեմ, վայ, հələ դրանց տեսեք, իրանք ուժային անվտանգության խորհուրդ ունեն գեներալներ, ովքեր, ասենք, ինչ որ հեղափոխության փորձերի, ինչ որ քաղաքական մեծ տատանումների ժամանակահատվածում դուրս են գալիս, ոչ հոր կողմից են բարեկամ թուրք ժողովրդի հետ, ոչ էլ մոր կողմից են բարեկամ, դուրս են գալի, ասում են, սենց պետք է լինի։ Աթաթուրքի լինյան էսա։ Իրանք են որոշում, ամերիկացիները սիրում են ձևացնել, որ իրանք մոտը տենց չի։ Իրանք սիրում են տան այդ երզած դեմոկրատիան իրանք ժողովրդին, չէ՞, ոնց որ ասենք նացիստները իսկական կարակիտեղ մարգարին էին սարքել, իսկական է սիրուն շիկ Մերսեդեսի, ասում են դելա Volkswagen քշեք, այս վիճակները։ Այսինքն մի բանա, երբ որ իրանք ստեղծում են այդ բեմը, որտեղ ապրում է հասարակությունը, որ իրան զգում է իբր թե ես ազատ եմ, ես ինչ որ մի բան եմ որոշում, ես եմ իմ երկրի տերը, բլա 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 բլա, իսկ ետնաբեմում այդ Muppet, ինչ են ասում, the masters, master-ը, հա, իրանք են, այդ մարիոնետ խաղացնողները իրանք են, ու իրանք 50-ականներից 60-ականներին նկարում են այդ քարտեզը, որով իրանք, այսինքն Հիտլերներ, Հիտլերից առաջ անգլիական թագ, անգլիական թագից առաջ ֆրանսիացի, դրանից առաջ պրուսիան, դրանից առաջ շվեդները, դրանից առաջ անդեր թուրքերը, մոգոլ թաթարները, անթադ որ կան ու իշխան բոլոր ռեսուրսներին, չէ՞, Եվրասիան դրա համար է իրենց համար կարևոր ու նաև արժե համակարգային առումով է կարևոր։ Իրանք ասում են, որ այս է ճիշտը, այսինքն Հիտլերի երազանքը ստացվում է, այսինքն տարածքային, ռեսուրսային երազանքը դառնում է ԱՄՆ-ի երազանքը, դառնում է մոնոկենտրոն աշխարհակառավարման մի հատ մեծ մեգա երազանք, որը հանկարծ դառնում է հնարավոր իրականացնել սառը պատերազմին վերջ դնելով, իբր թե ամերիկյան մենտալիտետում իրանք չեն ասում, մենք սառը պատերազմում հաշտվեցինք, ինչի որ մենք էինք ասում։ Իրանք ասում են, մենք հաղթեցինք։ Այսինքն այն, որ Գարբաչով ասում է, ես խաղաղասիրությամբ, իմ կինը խաղաղասիրությամբ էր ճամփորդում, մենք թե Չերի Ռեգանի հետ պաչպճիկվում էինք, հանդիպում էինք, սիրուն-սիրուն խոսում էինք պատահաբար լիֆտերում, Մալտայում, մեկ էլ հոփ հանկարծ Ռոմի պապն էր երևում այդ ժողովներին, բան, մենք բանակցում էինք փոխադարձ փողզիջումների խաղաղասիրական լուծում։ Իսկ ամերիկյան ու եվրոպական ու նատոյական դիվանագիտական համակարգը, որը ուժային է, հա, Աբրահամ Լինկոլնը ինչ են ասում, այդ ռազմային նավը, հա, ոնց էին խոսում վերջերս, Ամերիկայի դեսպանը ինչ էր ասում, ասում էր 100,000 տոննա դիվանագիտություն այդ նավի վրա։ Այդ համակարգը ինքը իրան ժողովրդին ասում է, որ մենք սառը պատերազմը հաղթել ենք, մենք ոչ թե փողզիջում ենք արել, ոչ թե մենք հանուն խաղաղության ենք արել, մենք իրանց հարիցրել ենք, մենք իրանց խաբել ենք, Ելցինա, Մելցինա, հարբեցող Ելցինը, խաղաղասեր Գարբաչովը, սրանց խեղեքները կերել ենք, իրանք իրանց միջուկային սպառազինությունից սկսել են հրաժարվել, իրանք իրանց ռազմաբազաներից արևելյան Եվրոպայում, Աֆրիկայում, Լատինական Ամերիկայում, Հարավարևելյան Ասիայում հրաժարվել են, Սվյատը մեստը պուստը նի բուվայդ, մենք ենք մտել, այս նշանակում է, որ մենք հաղթել ենք, չենք ուզում, ուզում ենք խաղաղություն լներ, բայց դե ֆակտոն նա ստացված, որ մենք փաստորեն այս պատերազմը հաղթեցինք, իսկ պատերազմում հաղթածը պատմականորեն, ուստեղ Բոլտոն Ձյաձյան չի հրաժարվի իր փայ ամերիկյան պատմական, ինչ ասեմ, sense կարծրատիպերով առաջնորդվի, իրենց կարելի է, չէ՞, իրանք վերեն արտիցորեն, մենակ մեր խելքը ինքը կարա տենց ուտի։ Ասում եմ, դե եթե մենք էլ sense իշխող ենք ասում, եթե դե ֆակտո ստացվես sense որ մենք հաղթել ենք, ուրեմն հաղթանակած կողմը ինքը ունի որոշակի այսպես բիովարքագիծ։ Ավտոմատ դու ուզում ես ամբողջ աշխարհին տիրես, ավտոմատ դու ուզում ես դառնաս ժողովրդավարության, ազատության եւ մարդու իրավունքների ձեռի հետ էլ նավթի դաշտերի, գազի դաշտերի, ոսկու հանքերի, մնացած այլ ուրեմն առաջնային հետազոտությունների առաջին ամենայն տիրակալը եւ միակը։ Այս ամեն ինչի մոնոպոլիան դու ուզում ես քեզ վերցնես, որովհետեւ նո տակավա սուդիբա պաբիդիտիլ, ինչ կարանք անենք, հաղթե հաղթել են ախպեր ջան։ Այս մերոնք էլ են, չէ՞ տենց ասում, բախտի բերմամբ, թե պատահմամբ, մի կտոր պանիր, ընկավ էս ագրավի բերանը, դե արի մի ասա։
Ուրեմն, այս վիճակներում Էդգար ջան, սագլասինի սագլասինի հարց չի ստեղ։ Ստեղ պատմական իրանց պրոպագանդայի մեխանան այսպես է բացատրում Սառը պատերազմի արդյունքները։ Մենք ենք գնացել միակողմանի զիջումների մեր հանդեպ, արևմուտքը ոչ մի փող զիջում էլ չի արել ու իրանք սպառազինվում են։ Ու իրանք այսօր սպառազինվում են մեր դեմ։ Ոչ միայն Իրանի դեմ, Ռուսաստանի դեմ, մենք էլ հետներն ենք վարի գնալու։ Իստարիչիսկի, ես իստորիայի մասին եմ խոսում, Ջեք ջան, ես խոսում եմ գեոքաղաքականության մասին, ու եթե խոսանք, դուք անպայման կիմանաք, թե ինչի համար եմ այսպես ասում։ Իրանք մեր գլուխը բարի բուն իմաստով կերել են ու շարունակում են այդ պատերազմը մեր դեմ։ Հասկանում եք, Եվրոմիությունը չի ուզում ՆԱՏՕ-ին փող գցվի։ Ինքը ասում է, ես ուզում եմ, քանի որ անկախ պետություն եմ, անկախ արտարժույթ ունեմ, ես ուզում եմ ունենամ իմ անկախ բանակը։ Ասում է, քեզ ինչի՞ է պետք անկախ բանակը, ես քեզ կպաշտպանեմ։ Ահա, ես է քեզ վտանգ։ Երեկվա ՆԱՏՕ-ի գեներալը ասաց երեկչի առաջի օրվա, որ ասում է, ամեն վարքյան Ռուսաստանը կարա հարցակվի ձեր վրա, ինչի՞ համար է դա անում, Իրանի վրա ինչի՞ է հարցակվում։ Մի քիչ հարցեր տվել եք, թե ինչի՞ է պետք էս պատերազմական իրավիճակ ընդհանրապես իրանց համար։ Սա ձեր համաձայնվել չհամաձայնվելու խնդիրը չի։ Մեր խելքը բարի բուն իմաստով կերել են ու խաբել են։ Ուրիշ բան չկա ստեղ, ինչ մի առավելություն ենք մենք ստացել դրանից։ IMF-ի դիմաց բոլորը սպարտքի տակ ենք ընկել։ Բոլորըս։ Այդ ո՞ր մեկն է այսօր սուվերեն։ Նախկին ԽՍՀՄ երկրներից ո՞ր մեկն է ազատ, անկախ ու սուվերեն, ո՞ր մեկը։ Որտեից փողդ գալիս է, դրա բանը պարում ես։ Ինչի՞ք սենց իլյուզիաների մեջ ընկնում, ասում եք, ինչ որ իստարիչիսկի նիպրավիլնը, ո՞ր մասը նիպրավիլնը։ Գարբաչովը Մալտայում չի գնացել, չի հանդիպել, Իրաքինը չէր ճամփորդում խաղաղասիրական հանդիպումներով։ Ու էտում էր ինքը, ումից էր ստացել այդ թույլտվությունը։ Ինքը չի որ ֆոնդեր ուներ Ռայսա Գարբաչովան իր անունով, որտեղ այդ թվերին օրինակ ամեն իր շրջապտույտից հետո $100,000 օրինակ ինքը նվիրատվություն է ստացել։ Սիրիոզնը էկոնոմիչիսկիե պրոբլեմ մոժնը ռիշաց դոմա ու սիբյա, ինչպես որ Չինաստանը արեց։ Դա շատ հին արգումենտ է, ես խնդրում եմ, որ դուք այդ արգումենտը մի քիչ ավելի լավ ու համակողմանիեր ուսումնասիրեք։ Ես չեմ ասում, այնտեղ պրոբլեմ չի եղել, ես ուզում եմ դուք հասկանաք, այդ պրոբլեմը ո՞նց է ստեղծվել ու ո՞վ է դրա խորացման։ Я знаю в СССР, конечно, ես դրա մասին եմ խոսում։ Իսկ դրանից առաջ, մեր կրիզիսից առաջ եղել անթուք մինչև 85 թիվը նավթային ու տնտեսական շատ մեծ կրիզիս հենց բուն արևմուտքում։ Հասկանում եք, ամեն ինչ չի, որ այսպես մեր ներսից մենք պրոստը փլուզվեցինք։ Կողքից, հասկանում ես, դու կարող այնտեղ մի տեսակ կրակ ա ստեղծվել, ու մեկը դրսից մեկը գա, այդ կրակի վրա նավ լցնի, այսինքն գմփլնենք, ու սկսենք այսինքն 30 տարի սաղ էս ազգերը, որ իրար հետ ենք ապրել, սկսենք իրար միս ուտել։ Եվ որ մենք կարող ենք այնպիսի խաղաղ բանակցություններ վարել, որ այդ տարբեր երկրները, տարբեր ազգերը առանց մենք իրար միս ուտելու գոնե բաժանվենք։ Ու ինչ է ստացվում։ Մենք սենց իրար միս կերանք անջատվեցինք, որ հետո ինչ-որ ձյաձյաներ օվկիանոսից են կոմ գան մեզ սովորացնեն, թե ինչպիսին է իրար հարևանների հետ առանց կոնֆլիկտի ապրելու ճիշտ արվեստը ու գաղտնիքը, այդ մենք չգիտեինք, այսինքն։ Ու պետք է միություն ստեղծել, բայց ոչ թե իրար հետ, մենք ձեզ կասենք դուք իրար հետ ոնց հարաբերվեք, որովհետև ձեր պարտքը դրամական ուժային մեր հանդեպ է։ Вот после включения Саудовской Аравии в нефтяную гонку, ха, ев? Горбачевян համակարգը, այդ տնտեսական ներսի նախանշանները, դեֆիցիտի եւ ապրանքանիշերի այլ խորը ճգնաժամի հետ կապված, ինքը դրան լուծում էր տալի, թե Նիկոլի պես չեք տեսնում զուգահեռները, չեք հիշում, ոնց էր այստեղ ընդեղ գնում Գարբաչովը, պրոստը տրոլեյբուսից էր իջնում, տրամվայից էր իջնում, գալիս էր, մեկ էլ է սաղ ժողովուրդը հավաքվում էր, Են հիշում եք դադու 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 ցաղիդ կտանք, ամեն ինչ կտանք, գլասնս պերեստրոյկա, էս է ժողովրդավարություն, աննախադեպ տնտեսական տրիչկայինա, ասում ես ախպեր ջան, падելու ծավը տանեմ, թվերը, գդե ցիֆրի, չէ, գործազրկությունը աճում, երկրի գանձարանն է դատարկվում, դրսից պարտքը աճում, որ ինքը ասի, որ ինքը դրսից պարտք ուզելու կարիք ունի, եթե չուզենա, եթե Աֆղանստանից զորքը չքաշի, հա, մինչև զորքը Աֆղանստանից չանենք, ներդրումներ չեն լինելու, մինչև սաղը չախկատանակ, մինչև վերջին վարտիկը մի 4, մինչև մի տարի աշխատեք, աշխատավարձ չստանաք, մինչև բոլորը դվաուչերների հետևից այսենց բերանները բաց գնացած չհասնեք, ներդրումներ չեն լինելու, մինչև Անգլիայի հաթեչերի ու Ռեյգանի հետ այսիշ բանը սենց չհամաձայնվենք, ներդրումներ չեն լինելու, ասում են Ժորջ Ջենզես փող
փող կբերեմ, անես փող բերեմ, հեսա կապիտալիզմը բացենք, այս դառնանք, այն դառնանք։ Չինացիքի կողքից նաև ղժում էին։ Ես այնպես չի, որ հասկանում եք, ինքը գաղափարականի հարցը չի, եթե մենք կապիտալիստական երկիր ենք, ամերիկան կոմունիզմ կդառնար։ Ես իզմերի խնդիր չի այստեղ, այստեղ քաղաքակրթության պայքարի խնդիր է։ Ես այս ձևով եմ սա տեսնում, եւ ես միակը չեմ, իմ խելքից սա չեմ հանում, բավականին լուրջ պատմաբաններ, ընդ որում շատ ավելի առաջ անգլիացիներ նաեւ սրա մասին խոսել են։ Անգլիացի եւ ամերիկացի, ես ռուսների մասին չեմ խոսում, հանգած մարդիկ չվատանան։ Անսոնի Սաթենը հատկապես շատ հետաքրքիր է Ստանֆորդի կողմից, ուրեմն հետազոտության համար գործի վերցված անգլիացի հրաշալի պատմաբան, որը պետք է հետազոտեր ԽՍՀՄ եւ արևմուտք հարաբերությունները սառը պատերազմից իրից ներս։ Անես բաները գտել, խեղճ մարդը բերանը միջևը բաց էր մնացել։ Շատ հետաքրքիր է։ Ես խորը ուսումնասիրել եմ, հենց այնպես չեմ ասում, մակերեսային չեմ ասում։ Ես ասում եմ, որ ի սկզբանե այդ հարաբերությունը, որ մենք ենք ունեցել այսպես կոչված սառը պատերազմի վերջի հանդեպ մեր ԽՍՀՄ ժողովրդի կողմից, որ մենք հավատացել ենք միջազգային, ուրեմն խաղաղության, միջազգային համագործակցության, իրանց կողմից միանգամայն այլ մոտիվներ են եղել։ Դրա համար ենք մենք ընդհուպ մինչև 98, ընդհուպ մինչև 2001-2002 թիվը մի քանի դեֆոլտների ենթարկվել, մեր ամբողջ հարստությունից զրկվել, ու այստեղ է անգնում հենց Լևոնի կատարած այդ սպիտակ ջարդը։ Այդտեղ են միլիարդները, այդ որ այդքան ամերիկայից այն ինչ որ առանց ոչ մի պատմական, իրավաբանական ու հետազոտական փորձի ինչ որ կերպարներ գոռում են իանը, թե վերջի 20 տարիները գիտեք էս ինչի միլիարդները, այն ինչի միլիոնները։ Արա դուք ուր էիք, որ մեր խորհրդային, մեր հոր, մեր մայրերի, մեր տատերի, մեր պապերի ստեղծածը քո երկիրը գրփեց, մեզնից գողացավ, թալանեց։ Ուր էիք դուք այն ժամանակ, ուր էիք դուք, ինչի՞ չեկաք Հայաստանում ապրեք։ Չար ԽՍՀՄ ծածան փլուզվել էր, չէ՞։ Այդ ձեր ընտանիքներն են այդ թվերին փախել, չէ՞, Հայաստանից։ Լևոնի թվին եք սաղդ գնացել։ Այն մնացածների թվին գնացածները դա արդեն այնտեղ ընտանիք, տուն, տեր, բան, չէ՞։ Լևոնի թվի գնացածներն են առաջին պատոկը։ Взамен на обещание развивать НАТО на Восток. Обещание, под которым никто не подписал и никто не ратифицировал ничего. Ինքը պրոստը խաղաղասիրությանը ասել է՝ «Յա բարևմուտ կա, կարո՞ւմ ես խափի»։ Я Бакирталіева կարամ ես խափիլ դսի քիչ կիրթը ի մաքուր ցենց ուտելուց հետո անձեռոցիկով սրփվում է նորա հելո եւ գուդբայ ասում։ Բայց հենց այդ է, ես դրա համար եմ անդադ այս զուգահեռները տանում, ինքը ոչ միայն պատմական կոնտեքստ ունի, գեոքաղաքական կոնտեքստ, ինքը շատ կարևոր է, որտեղ ինքը պատմությունը, տնտեսագիտությունը եւ պատերազմի պատմությունը, պատերազմների պատմությունը համապարփակ բերում է, համակարգում է միտեղ, որպեսզի հասկանանք արժեքային կռիվը ինչը։ Պատերազմը հենց այնպես չի լինում, ինքը հենց այնպես փողի համար չի մենակ, ու ինքը նոր չի։ Ինչ են Արիստոտելի կողմից են, որ ոգևորված Ալեքսանդր Մակեդոնացին գնաց են իր Կաթինի երկայնքով, ցենց գլոբալ արշավանքների բռնի, տարածի մշակույթը ես կոմենկում, այդ թվերից մենք ցենց սաղ աշխարհը արժե համակարգի ուզում է իր դրված կբերի դնի։ Ու Ռուսաստանը, որը բյուզանդական մշակույթի կրողն է, ուզում է ԽՍՀՄ լինի, ուզում է ՄՍՀՄ լինի, ուզում է դուք իրանց սիրեք, ուզում եք ատեք, ինչ ուզում եք արեք, բավական հետաքրքիր է, գեոքաղաքականությունը ինքը իր աստվածաբանական կողմը ունի, իր կրոնագիտական կողմը ունի, այդ շատ-շատ կարևոր է, ինքը դրանով դառնում է կրողը միակ մշակույթի, որ ասում է՝ «Ребята, давайте жить дружно, եկեք իրար միշտ ճուտենք, եկեք փորձենք իրար միշտ ճուտենք»։ Հասկանում եք, այս արժեքների հակառակը, իրանք ուրեմն այդ ձեր չսիրած Պուտինը կամ ասում եմ Putin's Russia is coming come, այդ կոլեկտիվ ռուսական մտածելակերպը գումարած չինացիներին, ասում ախպեր ջան, իսկական համաշխարհային մասշտաբով ժողովրդավարություն նշանակում է իսկական համաշխարհային մասշտաբով բազմազանություն, հա, մշակույթների արժե համակարգերի բազմազանություն։ Դուք ո՞նց եք Ամերիկայում ասում ախպեր, սևերը, սպիտակները, հնդիկները, չինացի, կեսյանեան, երկող լավ-լավ ապրում են, էսյանեան, բայց վիդիտի լի աշխարհում ասում Ամերիկան չի կարող այդպես ապրել։ Դուք գալիս եք ձեր օրենքը դնեք։ Ինչի՞, ասում եք, չէ, դու պետք է իմ ամերիկյան ֆորմատով քո համար նշանակված գծված չակերտավոր մշակութային արժե համակարգի կրողը լնես, որ ես որոշեմ քո հետ խաղաղ պայմաններում ապրեմ։ Իրաքցի կտենց կոդրվան, լիբիացի կտենց կոդրվան, քուվեյցի կտենց կոդրվան, այդ ո՞նց են ապրում, լավ են ապրում։
Դուք գիտեք, որ Էմիրացի լավապրողներն ու Սաուդի լավապրողները ամեն գիշեր իրանց գլխի վրա զգում են ամերիկյան դանակը, այսինքն գիլոտինը, այսինքն դրածստ է, որ մի հատ այսինքն մի քիչ այսինքն ուրիշ ձև քայլեն, այս գիլոտինի թելը թողելու է ամերիկան, որ դուժը գլուխը կկտրվի կգնա։ Հասկանում եք ռուսական մտածելակերպը կամ ոնց ասեմ, բյուզանդականը կամ ասենք։ Ինքը ինչ որ արժեքների կրող է, որը հանդուրժում է, որ այլ արժեքների հետ գոնե դիալոգ լինի։ Իսկ այն մյուս այդ հակառակ արժե համակարգը, որը մեզ ուզում է գրաված ու չգիտեմ ինչ եղած լինի, ինքը բացի հիբաց ասում է աշխարհի միակ օրենքը, հա, one world order, մեկ լեզու, մեկ արժե համակարգ, մեկ արժույթ, մեկ տեսակ մտածելակերպ։ Բայց ինչի՞ Ջորջ Օրվելը այդ անդեր գիրքը գրել, ինչի՞ համար է գրել։ Ալդես Հաքսլի ինչի՞ են այդ ձևով գրել։ Ջորջ Օրվելը գիտեք, որ մասոնի տղա է եղել, բավականին բարձրաստիճան, ու ինքը հետաքրքիր գրադարաններում հետաքրքիր հետազոտություններ է կատարել ու հետաքրքիր հարցազրույցներ է ունեցել, որպեսզի այդ գիրքը գրի։ Ու իմ համար այդ գիրքը գրելու պրոցեսը, իր հետազոտման պրոցեսը շատ ավելի հետաքրքիր է, քան հենց գիրքը։ Նույնը Տոլկինի, ինչպես է հայերեն, մատանիների թագավորը, հա, իր հետազոտական պրոցեսը շատ ավելի հետաքրքիր է, ու իրանց բիոգրաֆիաները այդ առումով շատ հետաքրքիր են, որտեղ ոչ մեկ չի ասում, որ արևմուտքում բոլոր մարդիկ փիզքխ մարդիկ են, ուզում են գան իշխեն Էսկոմ ենկոմ։ Այնտեղ շատ խելացի մարդիկ են, ու այնտեղ իրոք այդ ոնց ասեմ, այդ ազատ արժեքները, հա, ավելի անհատական մոտեցումը որոշ հարցերի թողնում է այնպիսի կրեատիվության պատուհան, որը պետք է գաղափարապես պետությունը իշխի, որովհետև եթե սաղ մարդիկ սկսեն դիմ ասած Բիլ Քուպերի կամ Ջորջ Օրվելի պես սովորեն, մտածեն, հասկանան, իրանք չեն թողի պատերազմները լինի։ Իրանք չեն թողի այս վիճակը լինի, ոչ մի տեղ, ոչ մի մարդ չի ուզում պատերազմը լինի, վեր կենա սրան նրան Գյուլի։ Դրա համար ես դեմ եմ կեղծ խաղաղասիրությանը։ Խաղաղասիրությունը պետք է լինի շատ խորիմաստ, երկկողմանի աբսոլյուտնը, արժե համակարգով իրար հետ բռնող աբսոլյուտնը։ Ու եթե չի ստացվում, ու դու կյանքի մահու կռիվ ես տալիս, ոչ թե հարցակողական պատերազմ, ոչ թե դու ագրեսորն ես, այլ դու կյանքի մահու կռիվ ես տալիս, որ պաշտպանես քո երկիրը, ուրեմն աշխարի բոլոր օրենքներով տիեզերքինն էլ հետը, քոննա այդ պատերազմից դուրս եկած ամբողջ հաղթանակի արդյունքը, քոննա։ Ու մեզ այսօր այդ տեսակ այդ պրոպագանդիստները, հա, այս պրոնատոյական այս վիճակները ասում են, չէ, մենք ձեզ կասենք, այդ կոնֆլիկտ է երկկողմանի, այդքան էլ պարզ չի ինչի համար այս կոնֆլիկտը սկսե, այդքան էլ պարզ չի ինչի համար եք դու գնացել այդպես մահացել։ Հասկանում եք, այ այս պրոպագանդիստ մեքենան, որը աշխատում է մեր դեմ, ինքը ունի այ այդ նացիստական Գերմանիայի ակունքները, ինչի համար ես չեմ կարող Ամերիկայի Միացյալ Նահանգների այսօրվա իշխանությանը որևէ բանում ներեմ ու ավելացնեմ, այստեղ շատ կարևոր մի բա, շատ կարևոր, որ ընդհուպ մինչև 95 թվականը այս ամրակ օպերացիան եղել է ամբողջովին կոնֆիդենցիալ։ Եթե որ ասել են մենք ազատ ենք Էսկոմ ենկոմ, մեր քաղաքացիները ցանկացած ինֆորմացիա կարող են մեր թափանցիկության օրենքները օգտագործելով ստանան, ցանկացած մարդ, բայց չգիտես ինչ է այս օպերացիան, ոչ մեկ չի տվել, որտեղ ապորինի է դա եղել, ինչ կրուտից ասես չեն ասել, ով որ փորձել է դա լուսաբանի, դաշտից հեռացրել են մարդկանց։ 95 թվականին իբր թե հասունանում այդ պահը, այդ հետ 90-ականների, այդ մենք խաղաղություն ենք ուզում ստեղծենք, դա վայց է ֆայլերը բացեք ես կոմենկոն, Քլինտոնն էլ մի հատ այնպես մի հատ սիրուն շոու ի կազմակերպում, այնպես մի հատ այնպես դուս է գալիս, հայտարարում է ես կոմենկոն, շատ հետաքրքիր է, որովհետև դա կատարվել է նաև այսպես կոչված MK Ultra, սրա մասին առանձին եմ խոսելու, ինքը կոչվում է Mind Control, որը նույնիսկ այ որպես օպերացիա ամերիկյան քաղաքագիտության մեջ այսօր գրվում է գերմաներենով control with k, կատարովա գրվում, ոչ թե c-ով անգլերենով, որովհետև դա կոպիտ ասած նացիստական տեխնոլոգիաներ են, դու ինչպես կարող ես անհատներից ստանալ զոմբի, որը կարող գնա քո համար մարդասպանություն անի, ուրիշ բաներ անի ու իր առանձնը չհիշի, ասենք այդ քենեդու սպանությունը կատարողը, չէ, հետաքրքիր է, այնտեղ ուրեմն 5 հոգի 90-ականների, 93-ից հետո կոնգրեսմենների դռները թակելով այս կոմենկոմ, FBR-ի մի հատ շատ ազնիվ ագենտ հայտնաբերում է, որ նման մարդկանց դեմ կատարվում են ապորինի հետազոտություններ,
Ինքը շատ մեծ հետաքննություն է իրականացնում։ Anyway, բերում հասցնում այդ գործը ոչ թե դատարան, այլ պետությունը չի ուզում, որ դատարաններում սա լսվի, բերում է կոնգրեսում հատուկ կոմիտեական լսումներ է կազմակերպում, որ այս մարդկանց լսեն ու պետությունը իրաց փոխհատուցում տա։ Ու այդ ծրագրի շրջանակում հայտնի է դառնում, որ սա միակ պրոյեկտը չի, այսինքն մարդկային մտքի վրա ազդելու հետազոտություններ են կատարվում, այդ են, որ հիշում եք, որ նշում էի save budget, հա՞։ Սեյֆ բյուջեթը այն գումարներն է, որի համար ոչ մեկ հաշվետվություն ոչ մեկի չի տալի։ Պենտագոնը ու ոբշե մեծ ազգային անվտանգության ծառայությունը իրանք իրար մեջ որոշում են, որտեղ ինչ են ծախսելու, որ յուրիսդիկցիաներում, ու լիքը գաղտնի պրոյեկտներ են արել։ Ու վսյո, դա կապվում է հենց այդ նացիստական, որ տիպը, քանի որ սկզբում ինքը գերգախնի օպերացիա է եղել, սրանից ծնված բոլոր հետազոտությունները ավտոմատ անցել են մաքսիմալ գաղտնիության շուքի տակ։ Դրա համար չի հայտարարվել։ Քլինթոնը ասում է՝ «Յա, բայց այն չի կարելի, ես դեմոկրատը մեզ կոմենկոմ աշխարհ են կառուցում, դավայթե բացեք ֆայլերը»։ Որտեղ նույն ժամանակ արդեն փլուզված ԽՍՀՄ-ից մնացած Ռուսաստանը ինքը բացում է իր որոշ ֆայլեր, բացում է լիքը բաներ իր միջուկային սպառազինության զարգացման, էլի նույն հետազոտությունների, հա՞, բացում է, սա ազնվորեն բացում է։ Ամերիկան ասում է՝ ես էլ եմ բացում, ու քանի հազարավոր ֆայլեր, քանի 12000-ավոր, եթե չեմ սխալվում, մի 98000 ֆայլեր, թե ինչ, իբր թե վсё դառնում է publicly available, դաստուպնը, հա, որ ամեն մարդ կարա մտնի, կարթա հետազոտություն անի։ Ինչ է ստացվում։ Նույն պատմությունն է, ոնց որ մենք, երբ որ ասենք Թուրքիան ասում է՝ մենք արխիվները բացել ենք, եկեք ստուգի, գնում ես արխիվը նայելու, տեսնում ես լրիվ ֆալսիֆիկացված փաստաթղթեր են, լրիվ ֆալսիֆիկացված։ Ու ստացվում է, էլի հետազոտող վերլուծաբաններ, որ ընգնում խորանում են այս ֆայլերի մեջ, տեսնում են, որ լրիվ ֆալսիֆիկացված է, լրիվ ֆալսիֆիկացված է այդ պատրանքը, բայց արդեն անցել է, то есть իրանք արդեն իրանց հանրությանը ներկայացել են որպես աստծո հրեշտակ սրբեր։ Իրանք արդեն բացել են, իրանք արդեն սենց էլ, իրանք թափանցիկ են, վсё, ու ժողովուրդը դա այդ լուրը ոնց է ընդունում, որ հեսա վсё աշխարհում խաղաղություն է լինելու, այդ խաղաղության հեղինակը մենք ենք։ Իրականում պարզվում է այդ հետազոտողները, որոնց հետազոտությունից օգտվել նաև Bill Cooper-ը եւ իմ նշած մարդիկ, իրանք տեսնում են, որ այդ դավադրությունը, իրանք ասում են, ամենամեծ դավադրությունը դա եղել է հենց մեր տանը կազմակերպված, հենց մեր դը, մեր վրա են էքսպերիմենտ արել։ Այս սոցիալական էքսպերիմենտը մարդկանց բթացման, մարդկանց վերահսկելու, մարդկանց այսինքն fake, հա, իլյուզիաներ տալու, հենց մեր վրա է եղել։ Այնտեղ շատ ավելի խորը հետազոտություններ, շատ հետաքրքիր։ Այդ օրինակ հոգեբուժության բնագավառում այսքան ամերիկացիների տաբլետկեքի վրա տշած ըլնելու սինդրոմը, չէ՞, բժիշկների կողմից այդ հոգեբուժական ինչ որ դեղերի, այսինքն զապրաստ, այսինքն նստած տեղը գրում են, դնում են, այդ որ գնում են մասսայական, օրինակ Bill Cooper-ի հետազոտություններից մեկը, կստացի մի հատ այդ տենց դեպքի մասին էր, ավելի կոնկրետ խոսամ, երբ որ դպրոցական տարիքի տղա, ասենք գնում է դպրոց, ֆազերը գցած ու սաղին գյուլումը անդեղ, ասենք թե։ Ինքը այդ տղայի, ուրեմն, հոգեբույժի հետ հանդիպումներում կատարված տրանսկրիպտներն էր գտել, ու այն դեղացանկը, որը այդ տղային տվել էին, ինքը հիվանդ չի եղել այդ երեխեն, բայց այդ տաբլետկաները, որոնք առանց այդ քաղաքացիների հետ համաձայնվելու, այդ գաղտնի ծրագրերը օգտագործել են մարդկանց վրա, ու դա կատարել են նույնիսկ Կանադայում։ Ու անենց չի, որ անգլիական, օրինակ, հետազոտական կենտրոնները հետախուզական չեն իմացել այս օպերացիայի մասին, այս paperclip-ի մասին, այս ամրակի մասին, անենց չի եղել, որ իրանք դրանից օգուտ չեն քաղել, իրանց մոտ տանդեմ է ստեղծվել դրա հետևանքով։ Բայց անգլիական կողմի մասին ես հետո այսպես կպատմեմ։ Այսինքն այս մենթալիտետը հիմա դարձել է իրանց համակարգային, այսպես ֆինանսական եւ ուժային առաջխաղացման, հա, գաղափարական հենքը։ Էսա իրանց արժեքային հենքը, էսա զավթողական հենքը, սա է։ Ինքը իր մեջ չունի ոչ քրիստոնեական արժեքներ, ոչ տիեզերական արժեքներ, ինքը պրոսելիտարիզմոս ունի։ Ինքը հաստատում է էլիտա, որ այդքան էլ սխալ չի։ Ասենք Արիստոտելն ու Պլատոնը խոսացել են էլիտայի կարևորության մասին, բայց էլիտան պետք է ունենա մերիտոկրատիա, ինչի որ տեսնում ենք որոշ չափով Չինաստանում։ Այսինքն արժեքների կրող, merit, հա, պետք է ունենաս դու ինչ որ չափ, ինչ որ զգացողություն քո մեջ պետք է լինի, արդարության եւ այլն եւ այլն, դու այդ տեսակ էլիտան, այսինքն արժանավորների իշխանություն,
որը շատ ավելի են իրանք վերդասել, քան Օխլոսին իրաշարքում իրան հավասարի պես ընդունած դեմոկրատիա։ Ու իրանք վերցրել են ու աղճատել են, սա մի քիչ ավելի խորն եմ ուսումնասիրել ինչ առումով, ինչպես է գերմանական փիլիսոփայական դպրոցը, հա, 19-րդ 20-րդ դարի սկզբի օգտվել հին հունական փիլիսոփայական արժեքներից ու դա գերմանացրել է ու արդյունքում ստացել է երկու հատ համաշխարհային պատերազմ։ Որն է դրա տարբերությունը եղել։ Այդ նույն ձևով Հռոմն է ժամանակին վերցրել հունական որոշակի փիլիսոփայական արժեհամակարգ, բայց դրանից ստացել է մի հատ շատ վատ մարդատյաց մի հատ empire, իմպերիա է ստացել։ Այսինքն իրանք օրիգինալից հեռանում են, երբ որ իրանք այդ որոշակի մարդկային արժեհամակարգը կամ որ Արիստոտելը անվանում էր ֆսիխի, ինքը չէր ասում, չէ՞ մենակ հենց գնանք գյուլենք թափալենք եսկո մենքոմ, իրանք խոսացել են մարդկային հոգու մասին որպես բարձրագույն արժեք, Պյութագորաս առավել եւս, ու որ այդ հոգու փրկությունը ցանկացած առողջ մտածող հասարակության, որը կազմակերպված է որպես պետություն, դրա առաջնային խնդիրը պետք է լինի։ Իսկ երբ որ դա վերցնում է գերմանացի փիլիսոփան, հետո հանձնում է, ասենք, դա կարում է ինչ որ մի հատ իմպերատորի հակով, ինքը արդեն աղճատվում է, ինքը իր արմատից հեռանում է, ինքը դառնում է մարդատյաց, մարդակեր մեքենա։ Հիմա սա է կատարվում, սա է բախումը, ես դրա համար անդադար արժևորում եմ մեր արցախյան ազատամարտը որպես մեր անկախության ամենամեծ գրավականը, մեզ միացնող ամենամեծ գրավականը, որի պատմությունը դեռ նոր է սկսել, այդ դա մի ճանապարհ է, որը մենք վերցրել ենք շրջադարձային առաջին անգամ մեր 7 տարվա պատմության մեջ, ու սա ճանապարհի այսպես առաջին էստաֆետն է, որը մենք անցել ենք, ու մենք ես հավատում եմ խորապես դրան, որ մենք պետք է դա շարունակենք ճիշտ հայկական ոգով ու մեր արմատներին շատ մոտ մնալով, ու դրա իրավունքը մենք ունենք ավելի, քան մարդատյաց եւ մարդասպան մնացած բոլոր մեծ այնտերությունները, որոնք այսօր իրանց երկու դարանոց, երեք դարանոց կյանքի յանը թե փորձից եկել են մեր երկիր, իրանց փողով, իրանց արևին մեզ կյանք են ուզում սովորացնել։ Այսքանը, հուսամ ձանձրալի չէր, շատ մերսի, որ գրել եք, եթե ինչ-որ կոմենտներ չհասցրեցի կարդալ, անպայման կկարդամ, անպայման կմեկնաբանեմ, եթե ինչ-որ հարցեր հետաքրքիր արժի խորանալ, ինձ գրեք, անպայման կխորանամ, այդպես, բարի հաղթական գիշեր եմ մաղթում, բոլորիդ, որ տեղել, որ գտնվելիս լինեք, բարի գիշեր, պակա։